Personal order. Nice. But I feel like they should have also brought.
a great crew of students and volunteers. Anybody who says hello to me ends up volunteering, and I'm grateful to you. And we're thankful to you because not only are you here or watching from somewhere, but you also, by being here, I think, whether you know it or not, have agreed to be flexible with us. This is a tough call today. We took a risk on trying to get both the Prime Minister and the President online. We have succeeded in two ways. We are going to speak to the Prime Minister now, live, in a minute. And to conclude this program, we have a Q&A with the President pre-recorded. That we couldn't pull off by Skype, but the first part with new Prime Minister Nikol Pashinyan we're ready to get into right now if you're ready. Baron Varchabet, Los Angeles-ի համայնքը, I'll do this and then I'll translate myself and then we'll do the Q&A, half in English, half in Armenian. Baron Varchabet, շատ շնորհակալություն։ Los Angeles-ի համայնքը, ինչպես գիտեք, խառն համայնք է, Հայաստանից, Լիբանանից, Սիրիայից, Պարսկաստանից եւ աշխարհի բոլոր անկյուններից, ում եմ դուրս թողել, Աստված գիտե։ Եվ բոլորը այստեղ ներկայացված են եւ այս շնորհավորանքները գալիս են բոլորից։ Շնորհակալություն, որ մեզ ժամանակ տրամադրեցիք։ Ես եմ շնորհակալ։ So this is how we're going to do this. I'm going to ask the questions in English after we give the Prime Minister a couple of minutes to say anything he wishes. We will ask him to do it in sentences, in spurts, so that we can translate it for you in English. And then, with the Prime Minister's permission, I will ask him a couple of questions, and then we will move off with our political scientists. So, Baron Varchabet Hametsek, the floor is yours. Միան խնդրեմ գդոր, որպեսզի թարգմանության հասնենք։ Չափազանց ուրախ եմ այս հնարավորության համար եւ ողջունում եմ բոլորին եւ ինչ ջերմացած ձեր վերաբերմունքից եւ այս հեռավորությամբ այդ ջերմությունը իսկապես զգում եմ։ I'm very thankful for this opportunity to be here with you today, and I'm feeling from this distance the warmth that you're sending from me, and I am very gratified with that warmth. Դուք նշեցիք, որ Լոս Անջելեսի համայնքը կազմված է սիրիահայերից, աշխարհի տարբեր այդտեղ հավաքված եմ ասել վերջին մեկ ամսվա ընթացքում մեր քաղաքական հացի ժամանակ դիպել եմ բազմաթիվ սիրիահայերի Միացյալ Նահանգ մեր հայրենիքի Եվրոպայի երկրներից եկած մեր հայրենիքի հունահայերի, իբրահայերի, որոնք մեր այս քաղաքական լիարժեք մասնակցել եւ մեր կողմից հանրապետության As you mentioned, Los Angeles is diverse with Armenians from everywhere, including Syria, Iran, the Middle East. And I have to say that during this past month, during this process, I have crossed paths with Armenians from Syria, from Europe, from Greece, from Cyprus, who are as much part of this process, of this transition, as are the residents of Armenia. Ես նշում եմ ընդգծելու համար տեղի ունեցող process-ի համահայկական որովհետև այս գործընթացի ժամանակ եւ Երևանում եւ Երևանից դուրս տեսել ենք եւ զգացել ենք ցուցությունը I am mentioning this to highlight the pan-Armenian nature of this movement,
because during this process in Yerevan and outside of Yerevan, we have felt that the gravity of that movement. Եվ սա այս փաստով ինքնի բացահայտվում է տեղի ունեցողի էությունը եւ ինձ համար սա առաջին հերթին հայկական պետականության Հայաստանի պետականության իմաստն ու նշանակությունը ճշգրտելու հաց է. And for me personally, this is a process of identifying the true meaning of Armenian statehood, of Armenian, the nation, and the national problems. Եվ գիտեք, շատ երկար ժամանակ ինձ եւ կարծում եմ էլի շատերին մի հարց է հետաքրքրում, մի հարց է տանջում, ի վերջո ինչի համար է Հայաստանի Հանրապետությունը եւ ինչու պետք է Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունենա. For a very long time, I have been struggling to define that question, why or what is the purpose of an Armenian state, of its existence as such. Եվ այս հարցի պատասխանը ես գտա Հայաստանի Սահմանադրության որը փոփոխությունների ժամանակ ընդհանրապես չի. And I found the answer to my question in the preamble of the Armenian constitution, which during the past 3 changes of the constitution has stayed intact and has not changed. Ինչն է այստեղ ամենահետաքրքիրը, որ որպես հայկական պետության Հայաստանի Հանրապետության հիմնադիր հանդես է գալիս հայ Սահմանադրության. And what is the intriguing part in this? That the creator, the founder of the Armenian Republic serves as the Armenian people. People as a whole serve as the founder of the Republic. Ես ուզում եմ հատուկ ուշադրություն դարձնել ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ոչ թե սովետական Հայաստանի քաղաքացիները, այլ հայ ժողովուրդը տվյալ դեպքում հանդես է գալիս որպես Հայաստանի Հանրապետության հիմնադիր. I want to pay a very particular attention to the fact that it's not just the citizens of the Republic of Armenia, not the citizens of the former Soviet Republic of Armenia, but the Armenian nation as a whole serves as the founder of the Republic of Armenia. Եվ հայկական պետության Հայաստանի Հանրապետության գոյության իմաստը ինձ համար հենց այս անկյունակարային փաստն. And the true meaning of the existence of an Armenian Republic, of an Armenian stand, is this cornerstone. Եվ ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետության գոյության իմաստը հետևյալն է. հայության տնտեսական, ֆինանսական, գիտական ներուժը կամ նրա զգալի իր տարածքում կենտրոնացնելը եւ այդ ներուժի անվտանգությունը եւ բնականոն զարգացումը. And the particular meaning is that the Armenian state has to serve as the grounds where the social, financial, brain power and all of the major powers of the Armenian nation could be utilized and safeguarded. Կամ նրա զգալի մաս. Or the very significant part of it. Եվ ահա այս փոփոխությունների ռազմավարական հեռանկարը եւ նպատակը հենց սա է դարձել Հայաստանի Հանրապետությունը այսպիսի պետություն եւ մեր խնդիրն է որ մեր ժողովրդի արտագաղթի հազարամյա անիվը կանգնեցնել եւ ետ պտտել Հայաստանը դարձնել պետություն որը ծառայում է հայության ներուժի պահպանմանը եւ նրա բնականոն զարգացմանը. And the strategic outcome of this question for us is the main challenge for us is to turn back the millennia-long immigration problem of our nation, to turn back this wheel to get people back to meet and solve these challenges. Եվ սրա համար մենք մի կարևոր նախապայման ենք տեսնում
Հայաստանի Հանրապետությունը քաղաքացին պետք է իրոք լինի բարձրագույն իշխանություն եւ մենք կարողացանք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն իրապես օժտել բարձրագույն իշխանություն. And to achieve this goal, we saw one serious prerequisite, that the Armenian citizen had to be the absolute power in the Armenian state. And we were able to achieve that goal in order to kickstart the solution of all of our other problems. Եվ թերևս սա պետք է համարենք Հայաստանի politikai մասին անկյունաքարայ. And we should consider this as the cornerstone for Armenia's tomorrow and future prospects. Հայաստանի քաղաքացին պետք է թե ով լինի. In the Armenia, citizens of Armenia have to decide who is going to be their ruling government. Եվ ով դադարի. And who should stop being their ruling government. Սա է մեր այս ընթացիկ քաղաքական process-ի ամենակարևոր նպատակը եւ առանձնահատկությունը. This is the most important point in our current political discourse. Որը սակայն ամբողջական ծրագիր չէ Հայաստանի ապագայի մասին. Which is in itself not a project in its entirety for Armenia's future. Բայց նաև մոդելի եւ բովանդակության կարևոր մեթոդ է. But is a very strategically important method to achieve that goal. Որովհետեւ երբ որ կա քննարկում եւ կա ընտրություն եւ մարդիկ հնարավորություն ունեն որոշելու, երբ որ կա բանավեճի հարթակ եւ օրինական ժողովրդական հասարակություն եւ ինքնիշխան պետություն, նրա բովանդակության ապահովումը դառնում է քննարկումն իշխան պետություն, նրա բովանդակության ապահովումը դառնում է քննարկումների, բանավեճերի եւ տեսակետների. Because when there is a discussion and choice and debate and a just society, the realization of such problems and challenges becomes seizable. Can I interrupt and ask you some questions about those? Կարող եմ ընդհատել եւ ձեզ որոշ հարցեր տալ այդ մասին. Եվ ասել, որ ձեր ցուցությունը վճռական նշանակություն է ունեցել մեր այս քաղաքական process-ի հաղթանակի համար. I want to congratulate you all and mention that your support has played a vital role in the success of our struggle. Mr. Prime Minister, Պարոն վարչապետ, դուք գիտեք որևէ մեկից ավելի լավ, որ Հայաստանում, ինչպես նաև Սփյուռքում, ակնկալիքները խիստ բարձր են եւ բոլորը քաղաքացիները, ոչ քաղաքացիները ընտրելու են ձեր կերակայությունների ըմբռնում, փորձելու են հասկանալ ձեր կերակայությունները եւ հետագա ուղղությունները. Ես արդեն հենց առաջնահերթության մասին եմ խոսում, որովհետեւ մենք համոզված ենք Հայաստանի սխալ ճանապարհի գործընթացը սկսել է այն պահից, երբ սկսվել է հիմնադրվել ընտրությունների կեղծման համակարգ. I already spoke of our priorities because we were convinced that the present challenges and problems facing Armenia emanate from the fact that elections were systematically rigged over the period of past 30 years. Մեզ համար առաջնահերթությունը անշրջելիորեն ազատ արդար
ժողովրդավարական ընտրությունների ինստիտուտ The priority for us is the establishment of just and honorable and transparent elections and electoral institutions in the Republic of Armenia. որպեսզի որևէ ընտրությունների արդյունքներ վասկատի տակ չբերվեն որևէ մեկի So that nobody has any intention or in any way could challenge the legitimacy of our future elections. Եվ հենց էսա ճանապարհը որպեսզի մեր կարտիկով քաղաքացիները իրենց կան երկրի տեր, իրավունքի տեր, ազատության տեր եւ օրենքի տեր. And this is the way how the citizens of the Republic of Armenia are going to feel themselves as the owners of their country and the group that is going to set their future path. Ինքնիշխան քաղաքացին, ինքնիշխան պետության երաշխավորն է, ինքնիշխան քաղաքացին օրինականության եւ օրենքի իշխանության երաշխավորն է. Սա է մեր առարկան. A sovereign citizen is a guarantor of sovereignty, and a sovereign citizen is who sets the just and honorable path for its people. So, Եվ օրենքի իշխանության And the just government. and just rule. So, in your answer, Ձեր պատասխանում you are դուք assuming continuing ենթադրում եք, որ շարունակվելու է իրազեկության բարձրացումը եւ ներկանգնելու գործընթացը ամբողջ ազգի Հայաստանի հայերի, Սփյուռքի հայերի կողմից եւ որ քաղաքացիական տեր կանգնելու գաղափարը կշարունակվի ոչ միայն փողոցում լինելիս, այլ նաեւ ձեր կառավարությունից եւ հաջորդ կառավարություններից հաշվետու գործելակերպ պահանջելու առումով։ Իհարկե, տեսեք, եթե մենք խոսում ենք ազատ ընտրությունների մասին, ի վերջո ընտրությունները ոչ միայն իշխանություն ձևավորում են, այլև իշխանություն հեռացնում եւ հենց քաղաքական ցանցության ինստիտուտի երաշխիքը ազատ արդար մարդիկ կարող են ոչ միայն ազատ արդար ներով ինչ որ քաղաքական ուժի բերել իշխանության, այնպես էլ ազատ արդարություններով այդ ուժին հեռացնել։ Of course, when we are speaking of free elections means that those can either bring a certain political power to power, but also can remove a certain political force from power. So through that, what we mean is through transparent electoral institutions, people can elect a certain political force into power and then as easily be able to remove. Ինչ եմ ես այս հարցին ես կարևորություն տալիս, որովհետև մեր ճգնաժամը սկսել եւ խորացել է ընտրությունների արդյունքները կեղծելու արատավոր պրակտիկայի ներդրումից։ Եվ անկեղծ ասած, սա համարում է մեր կառավարության ամենակարևոր առաջնահերթությունը դառնալ ժողովրդի ինստիտուցիոնալ իշխանության երաշխավորը։ And why do I give such prominent importance to this question? Because I strongly believe that all root of our problem is the falsification of our elections. And I see the organization of transparent electoral institutions as the guarantor of people's institutional power. So how do we go from election to election, in between elections, how do we Ընտրություն ինչպես ենք անցնում, ինչպես ենք պահպանում քաղաքացիների ակտիվ ներգրավվածությունը եւ Հայաստանում եւ ամբողջ Սփյուռքում, ինչպես շարունակենք ներգրավվածությունը պահպանել։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս փոփոխությունից հետո քաղաքացիների ներգրավված հողելու խնդիրը մենք չունենք, որտեղ սա իսկական քաղաքացիական եւ ազգային զարթոնք եւ այդ զարթոնքի էությունը հետեւյալն է յուրաքանչյուր քաղաքացի պայքարի է իր իրավունքի եւ ազատության համար քաղաքացին իր
եւ սա ամեն աշխիքն է, որ նրանք կլինեն ներգրավված։ Ինչ վերաբերվում սպորտի ներգրավվածությանը, այստեղ մենք ի խնդիրներ ունենք։ Օրինակ Հայաստան սահման վայ կներեք։ Շնորհակալություն։ You know, after these changes, people's participation will no longer be an issue because this is a national popular awakening, and awoke citizens will be involved in the changes that will guarantee their future. Սփյուռքի պարագայում մենք We don't see such a problem in the involvement of the diaspora either. որովհետև մեր սահմանադրությամբ նախատեսված է, որ օրինակ նախարար կարող է նշանակվել այն մարդը, ով վերջին 5 տարում, վերջին 4 տարում հանդիսացել է միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ մշտապես վերջին մշտապես բնակվել է Հայաստանի Հանրապետությունում. Our constitution states that ministers and cabinet ministers could be appointed people who in the past 4 or 5 years have been exclusively citizens of Armenia and have resided in Armenia. Մենք կարծում ենք, որ այս կարգավորումը չի արտահայտում մեր ազգային ձգտումները եւ կարծում ենք, որ այս սահմանափակումը ստեղծում է արհեստական խորհուրդներ Սփյուռքի ներգրավվածության. We think that this distinction does not reflect our national condition, and then this restriction restricts the certain parts of our diasporan society to have direct participation in Armenian affairs. Մենք մտադիր ենք այս արգելքները վերացնել, որպեսզի Սփյուռքի ներուժը հնարավորություն ունենան օգտագործել պետական կառավարման եւ պետական ներկայացման գործ. We are determined to alleviate these restrictions so that we can harness the full potential of diasporan involvement in Armenia. Thank you very much. That's Շնորհակալություն, հենց այդ հիանալի մտքով կավարտենք, լսարանը գիտեմ ինձ մեղադրելու է այս զրույցն ավարտի բերելու համար, բայց դիպված եմ տանել պարոն վարչապետ, կրկին շնորհակալություն մեզ բոլորիս անունից, դիտողներիս. Հույս ունեմ առաջիկայում կհանդիպենք ձեզ հետ Թուրքիայի շրջանների հետ առավել մանրամասն քննարկելու մեր անելիքները, որովհետև իսկապես սա համազգային զարգացումի պահ է եւ այդ պահը պետք է մեզ բոլորիս բերի օրնապ. Շնորհակալություն ձեզ եւ ձեզ արդյունավետ. Thank you. Thank you all. This is a moment of national pan-Armenian awakening, and it shall not be missed. And I hope to meet all of you in your communities soon in person to discuss these challenges and find outcomes. And because the diaspora is not as Եվ քանի democratic որ as Սփյուռքը Armenia այնքան yet, ժողովրդավար on չէ behalf of դեռ all of որքան us, Հայաստանը, I մեզ give բոլորիս myself the անունից right ես ինձ to իրավունք եմ invite վերապահում formally ձեզ պաշտոնապես if հրավիրելու, when you wish. Thank you երբ again. ուզեք եւ եթե ուզենաք, ինքն համեցեք, կրկին շնորհակալություն. That worked out well. Բավական լավ ստացվեց. We can come off the pins and needles now. Հիմա լարվածությունը We are մեզ going to մոտ մի begin քիչ with the first կանցնի, segment of our program. անցնենք ծրագրի առաջին հատվածին, որպեսզի ասեմ, մեր ինստիտուտը շատ բախտավոր է, ամբողջ համալսարանում մեծ օժանդակություն ենք ստանում. Երկու մեր պրոֆեսորներ վարելու են առաջին կեսը եւ երկրորդ կեսը այս ծրագրի. Առաջին կեսը վարողը պրոֆեսոր Rob English-ն է, ով հենց 3 ամուսնացել է. And he's here anyway. Եվ այստեղ է ի հեճուկս, եւ նրա հետ են 5 անձինք, բոլորի կենսագրությունը ձեզ բաժանված է, ես հիմա չեմ ընթերցի,
դեպետ իրենք արժանի են ավելին, բայց ասեմ, որ Մարիա Կարապետյանը այպով ելույթ կունենա ակտիվիստ է, ով մասնակցել է այն ամսվա իրադարձություններին, ապրիլին, մի քանի անգամ նրան բեմարտակին տեսանք, ինչպես նաև հրավիրված հյուրերը, Katy Pierce-ը, սոցիալական տանսերն է ուսումնասիրել նախքան նրանց միջոցով Հայաստանի պատմություն փոխվել է։ Աննա Օհանյանը ելույթ կունենա, ով քաղաքագետ է, Մասաչուսեթսից, պետությունների ձևավորումը, ժողովրդավարական գործընթացները ուսումնասիրում եւ երկու անձինք խոսելու են մեզ հետ աշխարհի մասին։ Ֆայեզ Համադը, ով քաղաքագիտության պրոֆեսոր է այստեղ USC-ում, հատկապես խոսի միջին արևելքի քաղաքականության մասին, այնտեղ մի քանի տարի առաջ Կարուն եղավ, եթե հիշում եք, եւ պարոն Դավիթ Ուսուպաշվիլին, ով Վրաստանի խորհրդարանի նախագահն էր մի քանի տարի առաջ, երբ ցանցով կապվեցի նրա հետ, երվա 3-ին եւ խնդրեցի համաձայնվի, նա միանգամից ասաց այո, եւ գիշերվա 4-ին ասացի, չեմ հասկանում, Կովկասում գիշերները մարդիկ չեն քնում, որովհետեւ գիշերը 2-ին 3-ին Հայաստանում գիտեք, ոչ ոք քնած չէ, նա ասաց Կովկասը բավական երկար քնած եղել է։ Օջնում եմ պրոֆեսոր Ռոբ Ինգլիշին, մեր հիանալի հյուրերին։ Շնորհակալություն։ Ես պետք է պարզապես հող հարթեմ մեր փորձագետ մասնակիցների համար եւ նախքան խոսքը նրանց փոխանցել է երկու բան պետք է անեմ։ Մի լավատեսական բան, երջանիկ բան, մյուսը հորատեսական։ Առաջինը երկին փոխում եմ Ալպին եւ հայկական ինստիտուտին USC-ում, տեսնում եք ինչ յուրահատուկ են իրենք եւ ինչ հրաշալի միջոցառումներ են միշտ կազմակերպում իրենք։ Ես էլ վարել եմ նախկինում որոշ Վարել կամ մասնակցել եմ այսնյակ կամ հարյուրավոր հետ խորհրդային, ռուսական, արևելաեվրոպական, անցումային միջոցառումների, երբևէ այս Աֆրիկանի եռանդ խորաթափանցություն չենք տեսնում, հատկապես ինչպես են համադրվում վերլուծաբաններ եւ ակտիվիստներ, քաղաքականություն ստեղծողներ, քաղաքականության վերլուծաբաններ, վերլուծողներ, քննարկողներ եւ փաստացի կատարողներ։ Ալպին եւ իր անձնակազմը հենց դա միշտ կազմակերպում են եւ հենց իրենք էլ եւ վերլուծաբաններ են եւ ակտիվիստներ։ Դա դրականներ, հիմա բացասական է։ Հող նախապատրաստելով այս քննարկման համար հիշեցնեմ ինչ բարդ է ապագայի ուղին լինելու։ Ամենը մի քանի տարի առաջ էքստազով ակնկալիք եռանդ ուրախությամբ ընկալվեց Ուկրաինայի Եվրոմայդանի 2014-ի հեղափոխությունը եւ շատ կարճ ժամանակ անց այդ անցումը ախտորվեց կոռուպցիայով, ցինիզմով եւ օլիգարխական հին գվարդիայի ռևանշիզմով, որը աջակողմյան ազգայնականության ուժերի կանգից հետո ավելի վատ բաներ արեց որոշ առումներով կան նախկինում էր եղել, որը ուկրաինացիները այդպես են կարծում, իրենք այսօրվա իրենց կառավարությունն ու հեռանկարը էլ ավելի ցածր են գնահատում, քան տապալված նախկին ռեժիմի օրոք։ Դա Եվրոմայդանի շրջանն էր։ Դրանից մեկ տասնամյակ առաջ եղավ նարնջագույն հեղափոխությունը, որը նմանապես կոռուպցիայի հետևանքներ սկսեց կրել եւ նախկին դաշնակիցների միջև բարակտում եւ կռիվներ եղան։ Այսպես ասած այլ գունավոր հեղափոխությունները նախկին խորհրդային հանրապետություններում նմանատիպ հիասթափություններով են ծսակվել Կովկասից մինչև Կենտրոնական Ասիա, անգամ այլ երկրներում, այսպես կոչված արաբական գարնան երկրներում եւ վերջին շրջանում մենք կարծում ենք, թե ամենահաջողված եւ համախմբված ժողովրդավարական անցումային երկրներն էին նրանք Կենտրոնական Արևելյան Եվրոպայում, այսօր ժողովրդավարությունը ամենուր նահանջում է կարծես, ինչպես ասացի, օլիգարխական բիզնես շահերի ռևանշը, բորբոքվող ազգայնականության եւ էթնիկ ատելության վտանգները, քաղաքային եւ գյուղական շրջանների անջրպետները եւ տարբերությունները բազմաթիվ գործոններ խթին են դարձրել այս անցումը։ Այս մռայլ, բայց անհրաժեշտ նախաբանով, նախազգուշացմամբ, հետևել հարցերն եմ ուզում ուղղել բանախոսներին։ Ինչ կարող ենք մենք սովորել այս նախկին ժողովրդավարական հեղափոխություններից եւ անցումներից, այդ թվում
դրանց ընթացքից եւ պատճառներից, ներքին եւ արտաքին քաղաքականության կատարված սխալներից, եւ թե Հայաստանի ժողովրդավար հանրապետությունը հեղափոխությունը ինչպես կարող է նույն ճակատագրից ուսափել եւ հաջողությամբ պսակվել։ Սկսենք պրոֆեսոր Աննա Օհանյանից հարցնելով, ընտրելով որպեսզի նա խոսի Հայաստանի ժողովրդավարական հեղափոխության բնույթի մասին, սահմանադրական, արտասահմանադրական Աղաղթը բռնի, ինչ է մեզ հայտնի, ինչ դասեր են քաղել, ինչ է այսօր կատարվում, լավատեսություն թե հեռատեսություն։ Before I start, I should simply say how humbling it has been to observe what has transpired in Armenia. And so we use the word unique. I think that word is definitely justified. Armenia, the social Անցման հանգեցրեց զանգվածային քաղաքացիական անհնազանդության յուրահատուկ էր, քանի որ տեղի էր ունենում բավական ավտորիտար տարածաշրջանում։ Այդ կողմը դրան էր, որ այստեղ ժողովրդավարական երկակ կա Հայաստանի եւ Վրաստանի կերպարով, նրանք փոխ լրացնող կլինեն հուսանք։ Պրոֆեսոր Ինգլիշն էլ նշեց, որ ավտորիտարիզմը միանշանակորեն աճում է, անցումը ավտորիտարության ավելի հաճախ է այսօր, քան ժողովրդավարության անցումը։ Այստեղ է, որ Հայաստանի հասարակական շարժումը շատ յուրահատուկ է, քանի որ այն շատ յուրահատուկ ուղի է ընձեռում բազմաթիվ երկրների համար, որոնք ժողովրդավարության եւ ավտորիտարության արանքում են, հիբրիդային խառնածին ռեժիմներ ունեն։ Ես շատ լավատես եմ այս ամենի ապագայի առումով։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ժողովրդավարական անցման տեսակն է կանխորոշում ժողովրդավարական տոկունությունը, մնայունությունը, թե արդյոք այս կամ այն անցումը հաջողությամբ կպսակվի եւ կամրապնդվի, մեծ չափով կախված է դրա արմատներից, թե ինչպես այն ծագեց, զարգացավ, ավելի ապրուկ, վերևից ներքև, Բեռնախավի կողմից կատարվող մեծ ալիքներով անցումները սովորաբար լավ չեն ամրապնդում ժողովրդավարական արդյունքները։ Հայաստանի պարագայում ռազմավարական մակարդակի խաղաղ շարժում էր, ժողովրդական շարժում էր եւ խիստ ինստիտուցիոնալ։ Սրանք են այս անցման 3 առանձնահատկությունները, որոնք ըստ իս հիանալի պարարտ հիմք են ստեղծել, որպեսզի Հայաստանը ամրապնդի իր ժողովրդավարությունը։ Այս առումով ես ցանկանում եմ, որպեսզի պրոֆեսոր Ինգլիշի ասածն արձագանքելով հետ խորհրդային աշխարհքաղաքական համատեքստից դուրս գա։ Հայաստանի շարժումը յուրահատուկ է, այո, բայց իր ժողովրդավարական անցման բաղադրիչով այն շատ համադրելի է ժողովրդավարական անցումներին որոշ լատինամերիկյան երկրներում 1970-ական, 80-ական թվերին կամ Իսպանիայում, որը համարվում է ոսկե չափանիշ, ըսկե ստանդարտ ժողովրդավարության ամրապնդման, քանի որ շարժումը շատ ապակենտրոնացված էր, շատ համաժողովրդական, այն ըստեյության տվեց շատ լուրջ քաղաքացիական մասնակցություն, որն անհրաժեշտ է ավտորիտարության վերականգնումը կանխելու համար։ Վարչապետն էլ նշեց, պարզ ասած, զարթոնք, քաղաքացիական զարթոնքն է քաղաքական ռեսուրսը, որը օգտակար դեր է ունենալու։ Ինստիտուցիոնալ չափումն էլ ասեմ եւ ավարտեմ։ Այս ընթացիկ անցումը, այս սոցիալական հասարակական շարժումը եւ նախկին դրվագները խաղաղ բողոքի ցույցերի Հայաստանում, պայքարը, հիբրիդ ռեժիմով, ինստիտուցիոնալ լծակները օգտագործվում էին, թեպետ դրանք խարդախ էին, թեպետ ընտրական ռեժիմը վտանգված էր։ Եվ եթե դիտարկում ենք Լատինական Ամերիկայի իրավիճակները, Իսպանիայի իրավիճակը, այդ ժողովրդավարական անցումը հաջողությամբ պսակվեց։ Արատավոր սահմանադրական կարգի պայմաններում էլ կարողացան շարժման խաղաղ բնույթը պահպանել եւ աշխատել այն խմբերի հետ, որոնք նախկին ավտորիտար ռեժիմից այո օգուտ քաղել էին, բայց այսօր մտնում էին ընդհանուր շրջանակի մեջ։ Խոսքփոխանցեմ Դեյվիդ Ուսուպաշվիլին եւ լսարանին հիշեցնեմ, որ 2003-ին մեկ տասնամյակ հետխորհրդային ավտորիտար իշխանությունից հետո Վարդերի հեղափոխության արդյունքում իշխանության եկավ ժողովուրդը, ուղղացված ընտրությունից հետո 5 գվարդիան մի կողմ մղվեց ժողովրդի կողմից եւ նախագահ Միխայիլ Սաակաշվիլու կառավարությունը եկավ իշխանության։ Ինչ դասեր քաղվեցին Վրաստանի փորձից։ Ինչ անել, ինչից խուսափել,
ինչը դուք կընդգծեիք Հայաստանի համար, այսօրվա Հայաստանի համար։ Շնորհակալություն բոլորին, ինձ այստեղ հրավիրելու համար եւ այս հույզերը ձեզ հետ կիսելու, ակնկալիքները կիսելու հնարավորություն ընձեռելու համար։ Հույզեր եւ ակնկալիքներ Հայաստանի վաղվա օրվա համար։ Վերջին իրադարձությունները կրկին անգամ ցույց տվեցին, որ հայերը շատ իմաստուն ժողովուրդ են, որովհետեւ իրենք այդ առաջին ալիքները ժողովրդավարական հեղափոխությունների տարածաշրջանի գունավոր հեղափոխությունները բաց թողեցին, երկրորդ ալիքը հեղափոխությունների արաբական կարգում բաց թողեցին, ինչու որպեսզի դիտարկեն, վերլուծեն, տեսնեն ինչն է ճիշտ, ինչն է սխալ ընթացել եւ հաջողված հեղափոխություն իրականացնեն եւ ես մաղթում եմ, որ իրոք այդպես լինի եւ մոտ ապագայում մենք տեսնենք, որ այո, հայերը հարուստ կլինեն սեփական փորձով, սեփական գիտելիքով եւ տարածաշրջանի բոլոր տասերը քաղաց։ Վրացիները եւ ես ավելի քան պատրաստ ենք մասնակից լինել այս շատ կարեւոր գործին։ Ինչու՞, որովհետեւ Հայաստանը Վրաստանից շատ չեմ սիրում, Վրաստանն եմ Հայաստանից շատ սիրում, բայց ես գիտեմ, որ բարեկեցիկ ժողովրդավար այուն Վրաստան անհնար է, առանց կայուն ժողովրդավար բարեկեցիկ Հայաստանի։ Ուստի մեր միասնական գործն է։ Ես ավելի քան պատրաստ եմ նաև ներկայացնել սխալները, այո 2003-ին մի շատ կարևոր բան եղավ Վրաստանում եւ դա շատ հաջողակ էր առաջին տարիներին, ինչու էր հաջողված, ինչու արդիականացումն այդքան արագ, ինչու մանր կոռուպցիան պարտության մատնվեց երկրում, ինչու կոռուպցիան դարձավ ամոթի առարկա, ոչ թե հպարտության առարկա, ինչպես նախկինում էր, որովհետեւ քաղաքական մեր առաջնորդները տեսլական ունեն եւ մենք քաղաքական թիմ ունենք, որը տեսլական ուներ, թիմ, որը փորձ ուներ 95 թվականից թիմը, որը բերեց հեղափոխության, համարվում էր բարեփոխիչների տևը Շևարդնաձեի կառավարությունում։ Իրենք արդեն իսկ բազմաթիվ բարեփոխումներ դատական համակարգում էին կատարել, ավելի տապանցիկ էին դարձրել պետական գումարների ծախսումները, դա շատ կարևոր հանգամանք էր։ Մենք Մենք չգիտենք, թե ինչը այլևս չենք ուզում շարունակել։ Մենք գիտենք նաև, թե ինչ ենք ուզում ստեղծել, բացի հինը չշարունակելուց, որովհետև այդ սխեման կար։ 2000 թվականին մենք ստեղծեցինք շատ համալիր հակակոռուպցիոն ծրագիր, որ Շևարդնաձեն չիրականացրեց, բայց Սաակաշվիլին իրականացրեց եւ հաջողության հասավ։ Ուստի շատ կարևոր է շատ արագորեն տեսնել, որ Հայաստանը առաջնորդվում է այնպիսի թիմի կողմից, որն ունի միասնական տեսլական եւ միասնական ծրագիր, որն ուզում է կատարածել երկրում։ Երկրորդը շատ կարևոր բաղադրիչ հաջողության մեջ դա միջազգային օժանդակությունն է։ Բոլոր ռազմավարական գործընկերները Վրաստանի ողջունեցին այդ հեղափոխությունը եւ օժանդակեցին դրա արդյունքը եւ կողմ էին արդյունքին եւ պատրաստ ենք այնքան անել, որքան վրացիները կարողանան անել ժողովրդավարացման առումով, արդիականացման առումով եւ այլն։ Դա շատ կարևոր հարց է Հայաստանի համար այսօր։ Արդյոք այս ռազմավարական գործընկերները հավասարապես ծրագրված կլինեն եւ կօժանդակեն, որպիսի փոփոխությունը տեղի ունենա, փոփոխությունը արդեն սկիզբ է առել Հայաստանում եւ հավանաբար որոշ բաների մասին պետք է մտածել, ինչպես նավարկել այս իրավիճակը, ինչպես անել, որպեսզի Հայաստանը դառնա ժամանակակից ժողովրդավար արևմտածված պետություն եւ իր ռազմավարական գործընկերությունը պահպանի այն երկրների հետ, որոնց հետ ստիպված է պահպանել, բայց այդ երկրները խոչընդոտներ չստեղծեն, կողմը նրանցից մի քանիսը չստեղծեն խոչընդոտներ, դա շատ կարևոր է։ Մարտերի հեղափոխությունը ի վերջո ավարտվեց ոչ այնքան լավ ձեռքբերումներով։ 2012-ին անգամ հեղափոխության պատասխանը, արձագանքը տեղի ունեցավ, վերջին տարիները այնքան լավը չէին։ 3 կարևոր դիտարկումներ այստեղ եւ կոչ կանեմ Հայաստանի առաջնորդներին չկրկնել։ Առաջինը դժբախտաբար հեղափոխությունը շատերի համար նշանակում էր լավ մարդկանց կռիվը վատ մարդկանց դեմ, ոչ թե լավ քաղաքականության պայքար վատ քաղաքականության դեմ։ Այսա չպետք է տեղի ունենա։ Երկրորդը նոր կառավարության իշխանության եկավ առանց ելքի ռազմավարության։
որը շատ կարևոր է, առանց դուրս գալու ռազմավարության։ Շատ խելագար կարող է թվալ, մարդիկ դեռ մուտք չեն գործել իշխանական համակարգ, ես արդեն խոսում եմ ելքի դուրս գալու ռազմավարության մասին։ Շատ կարևոր է դուրս գալու ռազմավարությունը ունենալ, ինչ է դա նշանակում։ Գործնակացած երկրի անհրաժեշտ է ոչ թե մարդկանց միայն մեկ լավ խումբ, որը իզորը երկիրը կառավարել, այլ մարդկանց այլ խմբեր էլ, որոնք կարող են գալ այսինքն գործ անել, այսինքն աղաղ, իշխանապողություն, ընտրությունների միջոցով պետք է լինի հնարավոր։ Դա պետք է ապացուցի նոր կառավարությունը, նոր առաջնորդները պետք է դա ապացուցեն, իրենք պետք է խուսափեն այն նույն սխալից, որ բոլոր լավ բաները եւ բոլոր անհրաժեշտը ասոցացվում են մեկ անձի կամ մեկ թիմի հետ։ Այդ ճակերտավոր բարի բոլշևիկությունը, հա, որովհետեւ բոլշևիկությունը ինքը լավ բան չի կարող լինել։ Եվ ուրեմն կառավարությունը պարտավոր է ցույց տալ, որ ինքը եկել է որպեսզի լավ բաներ անի, բայց ինքը միակ սուբյեկտը չէ Հայաստանում, կան նաև այլ դերակատարներ եւ իրենք օգնեն այլ կառույցներին, որպեսզի նրանք էլ առաջ գան։ Եվ երրորդ մի շատ կարևոր սկզբունք վարչապետը դա հիշատակեց, որ քաղաքացիներն են երկրի տերը, եւ իրենք պիտի տեր կանգնեն երկրին։ Դա շատ կարևոր է։ Վրաստանում, Հայաստանում եւ այլ երկրներում էլ մենք շատ կարողացինք կոմունիստական ընկերներից ընտրողներ, ժողովրդավարության ընտրողներ հասկացան, մենք բաց թողեցինք մի շատ կարևոր քաղաքացի հասկացություն ասվածը։ Կառավարությունը ժողովրդին որպես քաղաքացի չի վերաբերվում, որպես ընտրող է վերաբերվում, որը ձայն կտա իրեն ընտրություններում, որպեսզի ապահովի իշխանության շարունակականությունը։ Այո, դա շատ կարևոր հանգամանք է, որպեսզի յուրաքանչյուր հայ անձ դառնա լինի Հայաստանի քաղաքացի։ Այդ է նոր առաջնորդների հիմնական անելիքներից մեկը, շնորհակալություն։ Professor Hamad, ինչն եք կարևոր համարում արաբական գարնան փորձից ինչ առաջնահերթ ասրկան այսօր Հայաստանի համար։ Շնորհակալություն։ Ռոբ, շատ ուրախ եմ, որ այստեղ եմ։ Արաբական գարունը բախտաբար շատ երկար ծրտաշունչ ձմռան վերածվեց, այնքան էլ պայծառ լուրեր չեմ հաղորդելու եւ հույս եմ հայտնելու, որ Հայաստանը կխուսափի այդ վտանգներից, որոնք եղան արաբական գարնան պայմաններում։ Հայաստանի բողոքների ցույցերի գործող անձինք սուբյեկտները եւ ուժերը նույնը չեն, որոնք անխորոշեցին առաջընթացը կամ վերջնարդյունքը, այլ իմաստով, եթե Հայաստանի իրադարձությունները վերջին 2-3 շաբաթների պատմության ներածությունն են, հայոց պատմության ներածությունն են, հետագա գլուխները եւ վերջաբանը ամենայն հավանականությամբ գրվելու են այլ գործող անձանց կողմից կամ նրանց մասնակցությամբ։ Եվ 3 գործոններ եմ ուզում առաջ քաշել, որոնք կարևոր են արաբական գարնան պարագայում եղել, հուսամ, որ Հայաստանը կխուսափի։ Առաջինը բանակի տերը եւ անվտանգության ապարատի տերը։ Արաբական գարնան պարագայում բանակը կատարեց Թունիսի դեպքում կրակելու հրամանները։ Նախագահին ստիպելով երկրից ախուստի դիմել։ Լիբիայում բանակը կիսվեց, պարակվեց եւ ՆԱՏՕ-ն միջամտեց, որպեսզի որոշվի նախկին ռեժիմի ճակատագիրը, գիտեք մնացած պատմությունը։ Հայաստանի պարագայում բարեբախտաբար առավել բարեբախտ էր հայերի եւ մարդու իրավունքները գնահատող բոլոր մարդկանց համար, որ նախկին վարչապետը բանակին չտվեց կրակելու հրամաններ եւ եթե Հայաստանի պատմությունը ավարտվեց հենց այնպես ինչպես կուզեինք որ ավարտվեր, սա այս հանգամանքը շատ ավելի լուրջ ազդեցություն կունենա ապագայում, քան այսօր ենք տեսնում եւ գնահատում, բայց եթե բանակի դերը ուսումնասիրենք Եգիպտոսի նման երկրում, որտեղ բանակը չկատարեց կրակելու հրամանները եւ այդ կերպ կանխորոշեց նախկին նախագահ Մուբարակի ճակատագիրը, այդ քայլի արդյունքում բանակը ընկալվեց որպես ժողովրդի պաշտպան, ժողովրդի
դաշնակից, բայց 1 տարի հետո այդ նույն բանակը որոշեց սեփական օրակարգը առաջ տանել, որը եգիպտացիներից շատերը սկզբում չէին տեսել։ Եվ առանց խնդիրների 1000 եգիպտացու կրակելով սպանեց 1 օրվա ընթացքում արևի լույսի ներքո։ Իշխանության գան եւ առաջին ընտրված ժողովրդավար ճանապարհով ընտրված կառավարություն Եգիպտոսում հեռացան իշխանությունից։ Հիշեցնեմ, հատկապես Հայաստանում Ղարաբաղի հարցի պարագայում ռազմականացման որոշակի աստիճան կա, որը ազդում է հասարակության վրա եւ երկրի վիճակի վրա եւ պետք է հաշվի առնել ու մտապահել նաեւ այդ հանգամանքը։ Մեկ հարց եմ ուզում ներկայացնել արաբական կանոն օրինակից պառակտումների եւ խմբային շահերի դերը։ Ին ռեժիմը այնքան երկար էր ամրապնդվել իր խրամատներում, նույնն էլ Հայաստանի պարագայում, որ այդ ամրապնդված խրամատային դիրքերը խաղաղությամբ չեն հանձնվում։ Իրենք ունեն շահեր, խորը շահեր եւ այդ շահերը ուզում են պաշտպանել, հավանաբար իրենք միշտ կարողանում են համախմբվել։ Ոստի հնարավոր են պառակտման գծեր առաջանալ։ Գիտեմ Հայաստանի դեպքում որտեղ, բայց հասարակ պառակտումներ օրինակ հայնություն պահանջողների եւ ների միջև, հարկու կանոն պահանջողների եւ անկարգության քաոսի կողմնակիցների միջև օրինակ։ Երրորդ եւ վերջին միտումը, որն ուզում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը, դա արտաքին գործոնների դերակատարումն է։ Արտաշրջանային սուբյեկտների ներգրավումը արաբական երկրների պարագայում այն երակայեց ներքին գործոնների նկատմամբ ռեգիոնալ ուժերի դասավորությունը, երակայեց ներպետական ուժերի դասավորության վրա։ Սովորաբար ներքևից վերև է ընթացքը, բայց սովորաբար ներքին ուժերի հավասարակշռությունը պահպանվում է բանավեճեր, փաստարկներ, հասարակության ձևի, տնտեսության վերաբերյալ պահպանողական թե ազատական, բայց արաբական երկրների օրինակում, եթե առանց բացառության այդ ամենից ավելի գերակա եղան արտաքին գործոնները, հարևան երկրների, Կատարի, արաբական միությունների, Սաուդյան Արաբիայի, Թուրքիայի շահերը։ Բոլորը կամաց հաստատակամորեն սեփական շահերն էին առաջ տանում, այդ կերպ ազդելով ուժերի ներքին դասավորվածության, ներպետական հավասարակշռության վրա։ Եկե շատ ճիշտ կլիներ բացառապես սկզբում կենտրոնանալ ներպետական գործոնների վրա Հայաստանի պարագայում, բայց չի կարելի բացառել հնարավոր միջամտության հավանականությունը հարևան երկրների կողմից կամ այլ երկրների կողմից, օրինակ Ռուսաստանի պարագան, հանգիստ կարելի ասել որ Ռուսաստանը շատ քիչ ազդեցություն ունեցավ այս ներքևից վերև ընթացած հեղափոխության կամ շարժման վրա։ Բայց Ռուսաստանը եւ ուրիշները կարող են որոշել մասնակից դառնալ հայոց պատմության գրքի այս գլուխը գրելու գործընթացին։ Սարանին մասնակիցներին բոլորին հայոց գրվող պատմության հեղինակներին կոչ եմ անում զգոն լինել եւ վերջնարդյունքից չեղվել։ Անկալի վերջնարդյունքից այն է ստեղծել պատասխանատու հաշվետու կառավարություն, որ առաջին հերթին կտարայի այ ժողովրդին անկախ թե իրենք որտեղ գտնվեն։ Շնորհակալություն։ Փոխանցեմ Մարիա Կարապետյանին, ով մեզ կմիանա Skype-ով, կամ տեխնոլոգիայով, որը Կելտի բանը չէ, եւ Երևանից նա պատմի կնկարագրի։ Հարց եմ տալու, այս ամենը դասերը, գերակայությունները ոնց են հնչում, այս վտանգները, ծուղակները, Հայաստանից որ լսում եք ինչպես եք ընկալում դա։ Բարի երեկո, կամ բարի օր, կամ բարի առավոտ բոլորին։ Այն ամենը ինչը քննարկվում ասվում է շատ տեղին է ես կարծում եմ։ Նաև ստանում այսօր քննարկումների շրջանակում ցանկացած բան, որ հայ հասարակության համար այսօր կարևորվում է, փոխում է այն բազմաթիվ ակնկալիքներից, որոնք կան այս գործընթացում։ Առաջնային կարևորություն
ունի Հայաստանը ժողովրդավարության ուղիով տանել է, ինչպես վարչապետն ասաց, իսկապես հաջորդ ընտրություններին նախապատրաստվել է եւ որպեսզի դրանք նաշտար ազատ ձևով տեղի ունենան, որը հույժ կարևոր է հասարակության համար այսօր։ Բացի դրանից հասարակությունում արդարադատության պակաս է եղել եւ նավթային ակնկալում Մենաշնորհերի դեմ պայքար տեսության մեջ պետք է անել կոռուպցիայի դեմ and descending all the way to bribery, the election. And generally, a lot of things need to be put in place in order to avoid the situation in Armenia in the same. Also, the logistical changes that have taken place in Armenia in the recent years are all questionable. In order to consolidate more and more power in the Republican Party. And in particular, its leaders, even small changes all the way to the constitution are now being questioned. Take is to have public dialogue regarding all changes that take place in Armenia. How many of them can be reversed? Taking into consideration that has already been done, a new page. Thank you. And let me thank also our participants for being so concise. It's going to give us some time for back and forth. It's wonderful. And our last initial statement from Pierce, particular on հատկապես մասնագիտանում է քաղաքական հաղորդակցության, հաղորդակցային տեխնոլոգիաների, սոցիալական ցանցերի ոլորտում, ինչն էր տարբեր, որակական, քանակական առումով ինչն էր տարբեր Հայաստանում եւ ամբողջ Կովկասում, եւ ինչը դա մեզ տալիս է ապագայի համար, այլ անցումային երկրների համար, այո, շատ շնորհակալ Փոքր խոսեմ տեխնոլոգիայի, սոցիալական ցանցերի հետաքրքիր զարգացումների մասին բողոքի ցույցերի ժամանակ, ինչպես նաև ապագայի մասին, թե այս ամենը ինչպես կարող է իրարվել կառավարման մեջ, որ արդեն կա, շարունակելու է լինել այս անցումային շրջանում Նախ, նշեմ, որ մեզ բոլորիս համար շատ կարևոր է, որպեսզի շատ վերապայենք տեխնոլոգիային։ Երբ մարդիկ ասում են Facebook-ի հեղափոխություն, Twitter-ային, չգիտեմ, հեղափոխություն։ Ես լարվում եմ, անհանգստանում, որովհետև քաղաքական գործողությունները կատարողները մարդիկ են։ Նրանք են կարևոր գործող անձինք։ Տեխնոլոգիան պարզապես օգնում է, յուրացնում, ամրապնդում, ուժեղացնում կամ տարածում այնինչ մարդիկ կարողանում են անել։ Ելույթիս ընթացքում պատկերացրեք նույն իրադարձությունները Հայաստանում վերջին մեկ կեսամսվա 20 տարի առաջ ուզում ասել 10 տարի առաջ 2008-ին կար արդեն շատ տեխնոլոգիա եւ կիրառվում էր այն ժամանակ իրադարձություններում, բայց 20 տարի առաջ պատկերացրեք ինչը կփոխվեր, ինչը այլ կերպ կլիներ, առաջին տարբերությունը Քաղաքացիական անհնազանդության կազմակերպիչները, բողոքի ցույցերի կազմակերպիչները երազանց օգտագործում էին սոցիալական ցանցերը, որպեսզի մարդկանց ցույցումներ տան, օրինակ վաղը հանդիպելու ենք այսինչ վայրում 17:00-ին ուզում եմ որ ես անեք, այն անեք, բարձ ցուցումներ էին տրվում, հրահանգներ սոցիալական ցանցերով եւ դա տեղի էր ունենում ամեն երեկո հանրահավաքի ժամանակ եւ օրվա ընթացքում եթե պլանները փոխվեին։ Այդ կարողությունը տեղեկությունը արագորեն հաղորդելու պատկերացնենք մտովի, նույնի համարժեքը 20 տարի առաջ դա հնարավոր չէր լինի նույն կերպ։ Կազմակերպիչները դա գիտեին եւ շատ լավ դա կիրառում էին։ Հատկապես ուշադրություն հրավիրեմ այն փաստին, որ Նիկոլն ինքը անձամբ վարպետորեն է իր սոցիալական ցանցերում ներկայությունը մատուցում, հենց նոր տեսանք նրա հետատետ վիդեո հաղորդակցությունը, նա տարիներ շարունակ տանում է
ուզենան նրա եւ այլ մարդկանց միջև հավասարության նշան դնել, բայց նա լավագույն ոլորտային բլոգերների, սոցիալական ցանցերի ոչինչ բանով չի զիջում։ Նա շատ լավ է այդ գործը այդ մասով անում եւ ինչպես նա շատ լավ ներկայացնում է այն ինչ կոմունիկացիայի մեջ մենք անվանում ենք արսոցիալական հարաբերություններ, անգամ էկրանին արձագանքը զգում եմ, դուք էլ եք զգում երևի անձնական այդ կապը այս մարդու հետ դուք էկրանի միջոցով զգում եք։ Եմ կարծում թե շատերս եթերով կամ հիմա ներկա գտնվողներս այդ անձնական կապը զգում էինք նախկին քաղաքական գործիչների հետ։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր դեր խաղաց նրա հաջողության մեջ։ Շատ հմայիչ է նա եւ շատ լավ է։ Նայում է դեմքից, շատ է ժպտում ու իսկապես անձնական է, անձնավորված է, որը շատ կարևոր է։ Ես նաև ուզում եմ ուշադրություն հրավիրել այն փաստին, որ Սենյակում ներկա գտնվողներից նրանք, ովքեր մի ամիս լավ չեն քնել, գիտեն, որ տեղեկատվության անընդհատ հոսքը Հայաստանից, վիդեո տեսա ուղիղ եթերները, լրատվությունը, այն մարդկանց համար, ովքեր ֆիզիկապես Հայաստանում չէին եւ ովքեր ֆիզիկապես Հայաստանում էին, ուրիշ կարևոր միջոց էր տեղեկատվության փոխանակման համար։ Մարդիկ այդպես իրենց նախընտրություններն էին հայտնում։ Եթե մենք կյանքում կարծիք ունենք, մենք իրականում չգիտենք ուրիշները այդ կարծիքը ունեն թե չունեն, մարդիկ կարող է չխոսեն դրա մասին, բայց սոցիալական ցանցերում միանգամից զգում ենք։ Մարդիկ պրոֆիլի նկար են փոխում, պոստեր են դնում։ Մենք իմանում ենք, զգում ենք մարդկանց տրամադրությունը եւ զգացողությունը, որը շատ կարեւոր է։ Այդ ամենը եղավ բողոքի ցույցերի ժամանակ, հիմա մոտ տեղակողում ենք մի փուլ, որում պետք է պետական կառավարում իրականացնել։ Ինչպես գիտեք, Նիկոլը շարունակում է անոնավոր լայվ ուղիղ եթերներ անել Facebook-ով, թեպետ բարեբախտաբար նա նույնչափ հաճախ չի անում, որը իր համար լավ է, որ նա հասցնի աշխատանք կատարել մի քիչ։ Ինքը շարունակում է ամեն օր հաղորդել, թե ինչ է արել, ինչ է պլանավորում անել, որը խիստ հետաքրքիր է, շատ այլ կառավարման ձև է եւ ոչ, եւ ես հույս ունեմ, որ դա մարդկանց կօգնի, որպեսզի շարունակեն ներգրավված մնալ իրադարձություններին եւ ապահովի թափանցիկություն, սակայն ես այնքան էլ համոզված եմ, որ դա շարունակելի կլինի իր համար, արկածների համար կամ մեզ համար։ Իսկապես շատ եմ ուզում իմանալ, թե ինչ է կատարվում են քննագայլի պարագայում, դժվար կլինի մեզ բոլորիս համար շարունակել դիտել այդ եթերները նրա կյանքի իրադարձությունների մասին։ Համոզված չեմ, թե դա կառավարման այլ ոճերի հետ ինչպես է համադրվելու։ Նաև մտավախություն ունեմ, որ եթե դա շատ է արվում Facebook հարթակում, հեղինակային պլատֆորմ է Facebook-ը, ավանդական լրատվամիջոց չէ, որ ինչ-որ պահից դա կարող է պարզապես անջատվի, եթե մեկը ուզենար դա անջատել օրինակ։ Դրա վրա, կոնկրետ այդ աղբյուրի վրա այդքան հենվելը ապագայում կարող էր խնդիրների բերել։ Եվ վերջինը, ես կարծում եմ, որ իսկապես ուրախ եմ, որ սոցիալական ցանցերը ներկա գտնվողներին բոլորին թույլ են տվել այլ կերպ Հայաստանի իրադարձություններին մասնակից լինել, բայց դա էլ շարունակելիության հարց է։ Բոլորին մի քիչ ավելի շատ է պետք դնել։ Մեր ֆիդը լիքն է այդ տեղեկություններով։ Վերջը ինչ ենք, ուր ենք հասնելու մենք ապագայում այս ամենից հետո։ Կարևոր է նորմալության վերադարձը։ Վերադառնալ նորմալ կյանքի եւ այդ կերպ նաեւ ներգրավված մնալ միևնույն ժամանակ։ Մեկ երկու սադրիչ հարցեր եմ ուզում տալ, ցանկացած մեկը կարող է լեցված ձեռնոցին պատասխանել։ Առաջինը, տարբեր շահագրգիռ խմբերը հեղափոխությանն են օգնել, քաղաքական փոփոխություններին։ Հեղափոխությունները սովորաբար սարքվում են մայրաքաղաքում, հիմնական խոշոր քաղաքային կենտրոնում։ Հեղափոխությունները հաճախ հեռավոր շրջաններում ապահովում են, որտեղ մարդկանց մեծ մասը հաճախ այնտեղ է ապրում։ Իրենք այլ կարիքներ ունեն, սոցիալ-տնտեսական վիճակն է այլ, նրանց քաղաքական կողմնորոշումն է այլ, եվրոպական մոդելների հանդեպ, մարդու իրավունքների հանդեպ վերաբերմունքն է այլ։ Նաև Վրաստանի պարագայում, հատկապես Ուկրաինայի պարագայում, մենք տեսանք, որ հեղափոխության էյֆորիան ծնծությունը, հասարակության
կրտված, արևմտաեվրոպական միտումներից եկող խմբի շրջանում էր տարածված, բայց ժամանակին չէր բավարարում բնակչության մեծ մասի կարիքը, ովքեր ավելի շատ օրվա հացի խնդիր ունեին։ Տարերկրյա ներդրումների նոր ռեժիմը, ում օգուտ բերեց կարճ ժամանակահատվածում կամ իրավապահ բարեփոխումները ում միանգամից օգուտներ բերեցին։ Ոչինչ, ոչ մեկին միանգամից չբերեցին եւ այս դասերը խաղաց։ Կարող եք մեկնաբանել, եւ արդյոք Հայաստանում կա նման ռիսկ, որ մի մասի ամենաակտիվ բնակչության հիացմունքի արժանի խմբերի հաշվին հեսադաշտից դուրս կթողնվեն բնակչության մեկ այլ մասի պահանջները, կարիքները եւ ինչ պետք է արվի, որպեսզի դա տեղի չունենա։ That's really an excellent question. Specific to Armenia, as I mentioned, the type Հայաստանի առանձնահատկությունների մասին ասեմ, այս անցումը եւ դրա հաջողության բանալին։ Այն շատ խաղաղ էր, որպես շարժ։ From many people. And rural divides, and that was very significant. Women were at the forefront. Youth was definitely in a leadership position. So in terms of representation, it was definitely diverse. But in terms of whether they will be satisfied, I'm a little bit worried that the expectations are sky high right now. And a little bit echoing Kate a little bit here, the streaming and the constant contact that is coming from Nikol Pashinyan, it's wonderful, but at the same time, it creates an expectation that things will be ակնկալիք, որ մեկ անհատը կկարողանա բոլոր խնդիրները լուծել։ Արաբը նույն խնդիրներ կան, բազմազան եւ բազմաթիվ եւ մեծ քննարկումներ են պետք։ Արդյոք բարեփոխումներ են պետք շարունակել եւ յետաղապային տեսքով նման քաղաքականությունները քաղաք յուղ տարբերությունների վրա ազդելու են, պես միևնույն ժամանակ Sarkissian հարավեվրոպական անցումները դարբեր աղքատությունը էական ռիսկի գործոն է ժողովրդավարական ամրապնդման համար։ Եմ ակնկալում, թե մեկ անհատը իզորու կլինի լուծել բոլոր այդ հարցերը լուծել։ Սակայն ես հույս ունեմ մի բան տեղ, որ տարանական համակարգը ուստակտական քաղաքական ուժեղ դառնա, իսկ խորհրդարանը արդյունքում ավելի շատ ավելի ուժեղ կառույց դարձավ այս անցման արդյունքում։ Հրապարակում մարդիկ ինչպես էին դիտում խորհրդարանի այդ նիստը, էկրանի երկու մասերում երևում էր դա, արգանք էր դեպի կառույցը, ինչքան էլ կառույցը արատավոր լիներ, եւ դա հենց ցույց էր տալիս, թե ինչքան ասուն է Հայաստանի ազգաբնակչությունը, ինչքան կայացած։
when I would feel comfortable that Armenia has Երբ ես զգամ, որ Հայաստանը ամրապնդել է ժողովրդավարությունը, այն ժամանակն երբ մարդիկ խորհրդարանը կապակցեն փողոցի փոսերի հետ, որ հասկանան, որ խորհրդարանով պիտի գնան առօրյա խնդիրների լուծման հասնելու համար, խորհրդարանի միջով պիտի հասնեն այդ խնդիրների լուծման։ Any other quick additions to that? I want to involve everyone. I add to that too that one of the this movement is its հիմնական ուժը դրա վաղ շրջանում մարզերը ներգրավելն էր հայրաքաղաքից դուրս շատ խելացի քայլեր ես Աննայի հետ լիուլի համաձայն եմ որ ցույցերի մասնակիցները շատ հետապատ կազմ ունեին բայց մի խնդիր էլ կա ովքեր տեղեկատվություն են ստանում սոցիալական ցանցերով մենք չենք լսում նրանց այն ովքեր Facebook-ում չկան երբեմն թվում է թե շատ հայեր Facebook-ում են բայց շատերը Facebook-ում չեն Արեցներ, աղքատներ, յուղաբնակներ, իրավազուրկ մարդիկ, իսկ այդ մարդիկ ինչ կարծիք ունեն։ Շատ խելացի է իր հաղորդակցության ռազմավարությունը իրականացնում շատ հասարակ լեզվով, պարզ շիտակ։ Եթե ես որոշում կայացնող լինեի, սակայն ես կփորձեի ուժերից ներածին չափ ազատ արտարընտրություններից հետո անդրադառնալ այն հարցերին, որոնք ամենաշատ մարդկանց համար են կարևոր։ Նա շատ իմաստուն բան արեց զինվորների ծնողներին ասաց դադարեցրեք ձեր որդիներին ուղարկել ապրանքներ։ Կառավարությունը բանակը պետք է այդ ապրանքները ապահովի, դա բոլորին դիպչում է, բոլորին վերաբերում է առողջապահությունը, կրթությունը, եթե իրենք կարողանան վաղ շրջանում այնպիսի հարցեր լուծել, որոնք հասարակության ամենամեծ թվով անդամների են վերաբերում, դա շատ իմաստուն կլինի, որպեսզի ներառական քայլերով շարունակեն պահպանել այդ մարդկանց օժանդակությունը, վայելել այդ մարդկանց օժանդակությունը։ Հարցը վերաբերում է ամենահիմներար խնդրին, որը մեր երկրների առաջ ծառայել է։ Պատկերացրեք, ուրեմն Թբիլիսիի կենտրոնից գնալ Երևանի կենտրոն եւ հատել այդ քաղաքներն ու գյուղերը ճանապարհին։ Ինչ է պատկերը։ Ասում ես այստեղից գալիս իջնում, մինչև հասնում ես Սավանին։ Հետո հասնում ես, բարձրանում ես, Թբիլիսից բարձր իհարկե ծովի մակարդակի առումով, ծովից բարձրության։ Բայց երկիրը նույն երկիրը չէ։ Մարդիկ ապրում են շատ տարբեր հանգամանքներում եւ պայմաններում։ Միասնական ապագայի ընկալումը շատ թույլ է, երբ դու ավելի զարգացած երկրի տարածքով ես անցնում, նույն Ամերիկան է, նույն Գերմանիան է, էլի կան տարբերություններ, բայց ինչպիսին են տարբերությունները մեր երկրների ներսում, նրանք պետք է հասկանանք, ինչքան տարբեր են այս մարդիկ ամեն ինչ ընկալում, ինչպես են իրենք Մարսում տեղի ունեցածը այլ կերպ, իրենք ինչ ակնկալիքներ ունեն, եւ մենք այդտեղ ենք հասնում բուն հարցին, ինչպես անել, որպեսզի այդ բնակչությունը քաղաքացիական խումբ լինի, որ միասնական ապագա կունենա։ Իրենք մեկ միասնական հայրենիք ունեն, մեկ միասնական պատմություն, բայց ոչ միասնական ապագա։ Միասնական ապագան պիտի կոչվի ժամանակակից պետություն։ Մեր տարածաշրջանում, մեր երկրներում մենք դեռ ենք կառուցել ժամանակակից պետություն մեր հայրենիքներում, որ հոգ տաներ այս հարցերի մասին, անհավասարության մասին, ռեսուրսների անհավասար բաշխվածության խնդրի մասին։ Դա համար նոր կառավարությունը պետք է հրատապ միջոցներ ձեռնարկի։ Այդ միջոցները երբեմն ժողովրդականություն չեն վայելելու։ Մարդիկ կմտածեն օրինակ ինձ ինչ, որ փոխվում է եկամտահարկի կառավարման համակարգը։ Ինչ են մարդիկ ակնկալում, բայց չէ՞ որ դա շատ արդիական միջոցառում է։ Այսինքն միջին քաղաքացուն հարցրեք, ինչ կանենա վաստակում։ Ասանը կլինի գրպանս դրված գումարը։ Այն մնացած գումարը, որը վերցրել են որպես եկամտահարկ, չի համարվում իմ գումար, որը ես եմ վաստակել եւ տվել կառավարությանը։ Այդ փողը համարվում է պետության փողը։ Ու եթե մի բան են ինձ տալիս, մի փոքր մասը, արդեն իսկ շատ երախտապարտ եմ ես։ Ժեշտ է փոխել։ Եկամտահարկի վարչարությունը փոխի, նախ մարդը ստանա եկամուտ, հետո իր 20 կամ 26%-ը վկարի կառավարությանը, այդ մարդը կառավարության հետ ապի մեջ կլինի, հետո ոչ մի Սերժ Սարգսյան կամ Նիկոլ Փաշինյան կամ
Դավիթ Ուզուպաշվիլի չի կարողանա այդքան երկար մնալ իշխանության, եթե չի հոգում այդ մարդկանց կարիքները, եթե չի բացատրում, թե ինչու է դա կատարվում, ինչու սա չի կատարվում։ Դա շատ հրատապ է։ Ժամանակակից պետության ստեղծումը մեր երկրներում վիթխարի խնդիր է դարձել։ Մենք կարծում ենք, թե մեր պետականության մեծ պատմությունը դրականն է մեր նոր ժամանակակից պետություն կառուցելու փորձերում, բայց ոչ, դա դրականը չէ մինչ օրս։ Մենք մեր պատմության մեջ ենք ապրում, հիանալի պատմություններ պատմում մեր մեծ են անցյալից, բայց պարզ բաներ, որոնք այսօր անհրաժեշտ են, մեզ մոտ չեն ստացվում։ Այս նրա շնորհիվ քաղաքացիներն ավելի ներգրավված կլինեն, կդառնան երկրի տերեր։ Fayez, your follow-up as well. Fayez, դուք եք ուզում շարունակել։ Արաբական երկրների փորձը։ Մեկ հանգամանք է մտապահել։ Առաջին փուլը նույն բանդավառության, բնության փուլն էր եւ շատ բան թերագնահատված էր եւ շատ բան ուռճած։ Այդ հույզերից խուսափելու համար կարելի է առաջին հերթին ժողովրդավարական զարգացումը եւ դրա տնտեսական հրաշք արդյունքը իրարից անջատել։ Շատերը մեկ օրը միանգամից կհիասթափեն, այո։ Կառավարությունը պետք է արդյունքներ տա, եւ այդ արդյունքներ բերի, պետք է լինի մեխանիզմ, որով ինքը հեռացվի ժողովրդավարական ճանապարհով։ Որ այս գործընթացով նարվենչապ շատ գործող անձինք համաձայնվեն, որ միակ ճիշտ մեխանիզմը ժողովրդավարական մեխանիզմն է, դա կլինի մեծ հաջողություն, որպեսզի մարդիկ չհիասթափվեն եւ չոտարվեն իշխանությունից ու հին ռեժիմի ժամանակները վերականգնվեն։ We have exactly 1 minute left. Զուգի մեկ րոպե է մնացել։ Հանգացած հաջորդ արտահայտող պետք է շատ կարճ խոսել։ Արտաքին ամենամեծ սպառնալիքը Հայաստանի անցման համար որն է, մարդիկ ապշած են, թե ինչ սահուն է եղել ընթացքը Ռուսաստանի հետ, իսկ Ադրբեջանը կամ Ղարաբաղի հակամարտությունը ինչպես կարող է լսելից գցել այս գործընթացը։ Իսկ այդ ամենի վերաբերյալ շատ հակիրճ։ Մեկ նախադասությամբ ասեմ, Վրաստանից սպառնալիք չկա հաստատ։ Այդ բանով բախտաբար պետք է այս առաջին նիստը ավարտեմ։ Շնորհակալություն հայտնենք մանրախոսներին։ Thank you and thank you. I think they've Եկացում ձեզ եւ ձեզ կացում զարմանահրաշ էր։ Դավիթ Ուզուպաշվիլու Մենք մանա մի կարևոր շերտ ավելացրեց, որը պետք է տեսնենք։ So this is the rest of our program. We will Իրը conclude հաջորդի։ with an interview with a quick Q&A with President Armen Ինելու է կարճ պատասխան նախագահ Արմեն Սարգսյանը, ծրագրի վերջում է այդ տեսակրությունը ցուցադրվելու։ Նախքան նախագահին լսելը պրոֆեսոր Դեն Մազմանյանը եւ մեր 4 բանախոսները կգան, ես նրանց պիտանց կներկայացնեմ։ Ես ուզում ենք ցույց տալ 3 տեսա նյութեր։ Առաջինը շատ կարճ։ Առաջինը Chronologia է, ժամանակագրությունը ապրիլ ամսվա, երկրորդը եւ երրորդը։ Շատ արագ քննարկումներ երկու շատ կարևոր տնտեսագետների։ Անաջեմոլու ով MIT-ից է, նրա նայր գրքում պետությունները տապալվում, ներկայացված է տնտեսական քաղաքական զարգացման կարևորությունը եւ Պետրոս Տերզյանը, Պետրոս ստրատեգի նավթի գազի էներգետիկայի խորհրդատու է։
talking about Նրանք երկուսն էլ խոսեն Հայաստանի տնտեսության մասին, հեռանկարների մասին, partnerների հրատապությունների մասին, առանց խոսի նավազակապետության դեմոկրատիայի հարցերի մասին, Պետրոսը ասում է, թե ինչպես հասնել քաղաքական, տնտեսական անկախության, եթե Հայաստանն է այս տարածաշրջանում։ So please take a look at the videos and we will follow with Professor Dan Mazmanian and four of our guests. Thank you. Խոսի մեր 4 հյուրերի հետ։
Rajamolu, thank you very much for giving us the time. Professor Rajamolu, համադրելու համար։ Համար շատ հաճելի է ձեզ շնորհակալ։ Ողջույն որ այստեղ չեք, հուսով եմ անգամ մեզ հետ կլինեք, հուսով եմ։ Ասացեք խնդրեմ մի հիմնարար հարց։ Ասում բոլորս ենք ցանկանում իմանալ։ Այնինչ, եթե մինչ օրս Հայաստանում ունենք Հայաստանում ճիշտ է շատ ավազակապետություններ, որում նորմալ էր համարվում երկրի ռեսուրսների հետ վարվել այնպես ինչպես իշխող վերնախավներ ցանկանում, խելացի կամ ոչ իմաստուն, ինչպես ապա այդ կետից հասնենք հավասար մրցակցության դաշտի։ Ասում դա մեր օրերի շատ կարևոր հարց է, ոչ միայն Հայաստանի, այլ շատ երկրների համար։ Երեթե կասկած չկա, որ Հայաստանը մեծ հաշվով ավազակապետություններ վերջին 2 տասնամյակների եւ անգամ ավելի երկար ժամանակահատվածում։ Հրաշալի է, որ այժմ Հայաստանը շրջադարձի կամ պոտենցիալ շրջադարձի կետում է, սակայն ցավոք որևէ երկրի համար միասնական տեղատոմս չկա, որին նրանք պետք է հետևեն եւ թոթափեն ավազակապետությունը։ Հա թե ինչպես ես եմ ասում, այդ փոփոխությունը երկու կողմ ունի։ Առաջին կողմն այն է, որ պետք է լինի քաղաքական խաղաղ անցում, այսինքն պահանջվում է սկսել քաղաքական փոփոխության գործընթաց եւ որ այն դուրս չգա վերահսկողությունից եւ չվերածվի քաղաքացիական մեծ պատերազմի կամ մահացու զինված բախումների տարբեր խմբերի միջև։ Հայաստանը թերևս հրաշքով կարողացավ դա անել։ Մենք քաղաքական փոփոխությունների գործընթացի մեջ ենք, առնվազն ժամանակավորապես 5 գվարդիան դուրս է մղված, նոր դեմքեր, նոր ավյուն, նոր հեռանկարներ կան եւ որ ավելի կարեւոր է, հասարակությունում մեծ խանդավառություն կա, քաղաքական հանրությունում, բիզնեսի շրջանակներում, սպիրտում, ամենուր, որ մենք փոփոխությունների կարիք ունենք եւ հիմա ճիշտ ժամանակն է եւ մեզ համար առաջ շարժվելու նախադրյալների հիանալի համակցությունն է։ Բայց նույն գործընթացի երկրորդ կողմն էլ կա, որն ավելի դյուրին չէ։ Դա այն է, թե ինչպես ենք գործնականում կարողանալու փոխել գոյություն ունեցող ավազակապետական համակարգի խորքային կեղեքիչ բնորոշիչները եւ ստեղծել մի համակարգ, որում կան խաղի հավասար կանոններ, խաղի հավասար դաշտ, խթանող գործոններ, հնարավորություններ եւ մարդիկ քաջալերված են արդյունավետորեն մասնակից լինելու երկրի տնտեսական եւ սոցիալական կյանքին։ Մենք գիտենք, որ դրա համար պահանջվում է ազատվել կոռումպացված վերնախավից, պահանջվում է ներդնել ինստիտուցիոնալ նոր տարրեր, այնպես, որ նոր համակարգը չվերածվի մի բանի, որում ուրիշ անձեր ու խմբեր կդառնան կոռուպցիայի նոր շահառուները։ Ինչպես դա կանխել։ Դա կանխելու համար պետք է որ մարդիկ հրաժարվեն կոռումպացված լինելուց, դա գործընթացի մեկ մասն է, բայց ավելին է պետք։ Պետք են ինստիտուցիոնալ հիմքեր։ Պետք քաղաքական տնտեսական, պետք է շատ ավելի լավ դատական համակարգ։ Բարելավել տնտեսության կարգավորման ձևը, հարկման ձևը, բիզնեսի համար խթաններ ստեղծել, Հայաստանի համար շատ կարևոր է շարունակել զարգացնել մարդկային ներուժը։ Այս սկզբունքները առաջին հերթին ենթադրում են, որ պետք է օգտվել այն լավ սկզբից, որը կա այսօր։ Փոխանակ փորձել ինչ-որ ուղիներ գտնել դիմախոսներին պատժելու համար, կամ նույնիսկ նախկինում կոռումպացված եղածներին պատժելու համար, ուղղակիորեն նայեք ապագային։ Այսօր խնդիրը դիմախոսներից վրեժ լուծելը չէ, խնդիրը ինստիտուցիոնալ ողնաշար ստեղծելն է, որպեսզի այդ արատները չկրկնվեն։ Ոչ միայն քաղաքական տիրույթին է վերաբերում, սա վերաբերում է դատարաններին, բյուրոկրատիային։ Ինչպես կարող է Հայաստանը այսքան երկար ժամանակ ավազակապետական լինել, մեկ պատասխան։ Դատարանները չէին գործում։ Կար երկիր անկախ դատարաններով, դատավորներով ու դատախազներով, ովքեր ազնիվ կլինեին, նվիրված իրենց գործին, չէին ենթարկվի քաղաքական գործիչների ճնշումներին ու մանիպուլյացիաներին, ովքեր մի կողմ քաշված չէին մնա, դա նշանակում է իրավական համակարգը հիմնարար բարեփոխման կարիք ունի։ Դա չի նշանակում բոլորին պետք է գործից ազատել, պետք է պարզապես խաղի կանոնները փոխել։ Կարախոսել, որպեսզի քաղաքական պատվեր կատարած ամենաշատ կանոն խախտածները, պաշտոնին չհամապատասխանողները գնան թոշակի եւ նոր արյուն մտնի համակարգ։ Դա կարող է շատ արագորեն տեղի ունենալ եւ դա է իրական դիլեման, որովհետեւ
Ես կարող 5000 դատավոր դատախազի գործից ազատել եւ նորերին բերել, քանի որ մարդկային կապիտալ չկա այդտեղ։ Պետք է դանդաղորեն անել, աճեցնել մարդկային կապիտալը միևնույն ժամանակ ախանդավառություն եւ երկրի ներսում եւ արտերկրում։ Դա ընդհանրապես խնդրի մի կողմն է։ Մյուս կողմն էլ այն է, որ բոլորը իրենց բնորոշիչները ունեն, բայց մի ընդհանրություն կա։ Պետք է հնարավորությունից օգտվելով դնել, ձևակերպել ինստիտուցիոնալ հիմքերը։ Ունենք վարչապետ, ով ոգեշնչող է։ Ամենավատ բանը, որը Հայաստանը կարող է անել, դա այն է, որ ստեղծի կառավարման ինստիտուցիոնալ կառույց ղեկավարի գործադիրի համար, անկախ թե ով է նա, այսինքն փոփոխությունը պետք է լինի ամեն գնով փոփոխություն։ Փոփոխությունը գլուխ բերելու համար պետք է ինստիտուցիոնալ հիմքեր ստեղծել, քաղաքական կառույցներ, կուսակցություններ, քաղաքացիական հասարակության կազմակերպություններ, որոնք կներգրավեն քաղաքականության մեջ, որը հրաշալի է։ Հայաստանի Հանրությունը համախմբված է, խանդավառ է, երիտասարդներն են խանդավառ, ճիշտ ժամանակն է այդ ինստիտուտների ստեղծումը սկսելու համար։ Շնորհակալություն։ Որով հաղորդվել է, որ դուք Հայաստանի կառավարությանը խորհուրդներ եք տալու, պաշտոնապես, ոչ հրապարակայնորեն դա այդպես է։ Ես շատ ուրախ կլինեմ անելու ցանկացած բան, ինչ կարող եմ, քանի որ սա պատմական հնարավորություն է Հայաստանի համար։ Դա մի բան է, որը բոլորս ցանկանում ենք տեսնել։ Դա ես չեմ կարող ավելի լավ սկիզբ երևակայել նոր տարաշրջանի առաջին գլխի համար։ Սակայն պատասխանելով ձեր հարցին, ինչ կարող եմ ես անել։ Ես կարող եմ ընդամենը սահմանափակ չափով խորհուրդներ տալ, քանի որ չկա միասնական դեղատոմս։ Եթե լիներ ամբարտակի կամ կամրջի կառուցում, ես գծագիրը կգծեի, կասեի, ահա, այսպես պետք է անեք եւ այս բաները պետք է անեք, ստրես թեստավորում իրականացնեք, ամրությունը ստուգեք, ահա գծագիրը, բայց սոցիալական փոփոխությունները այդպիսին չեն։ Եթե չես հասկանում հասարակության ներսում հակադրությունների մանրամասները, անձերին, բաժանարար գծերը կամ ինստիտուցիոնալ կարգավորումներն ու կոռուպցիան, ցայների գնումը, քվեների գնումը, հովանավորչությունը, շահագործումը, ԶԼՄ-ների մանիպուլյացիան, եթե այս ամենը չես հասկանում, իսկ ինձ նման դրսի մարդը ինչ էլ որ անի, միևնույն է, շատ լավ չի հասկանալու դրանք, եւ մինչեւ դրանք չհասկանաս, չես կարող ճիշտ կոմպրոմիսներ գտնել, ճիշտ ռազմավարություն եւ մարտավարություն առաջարկել ինստիտուցիոնալ փոփոխությունների գործընթացը իրականացնելու համար։ Ես երջանիկ եմ իմ գիտելիքը կիսել, քանի որ անդավար ժամանակաշրջանը եւ ամենակիչը, որը կարող եմ անել, դա է, բայց վերջո ով պետք է կայլը կատարի։ Հայաստանի ժողովուրդը, ոչ թե վարչապետը, ոչ թե падգամավորները, ոչ բյուրոկրատները, ոչ շինովնիկները, դատավորները, ոչ ես եւ հաստատ ոչ սպյուրքը, Հայաստանի ժողովուրդը, երիտասարդները, ովքեր երկար ժամանակ լուր են եղել, մի կողմ քաշված, մի կողմ մղված, նրանք պետք է ներգրավեն քաղաքականության մեջ, նրանք պետք է ձևակերպեն այս ամենին մասնակցություն պահպանելու համար եւ պետք է սա վերացեն փոփոխությունների դրական միտումների։ Ես չեմ ուզում ասել, թե մարդիկ պետք է ամեն օր բողոքի ցույցեր անեն, բայց նրանք պետք է ներգրավված լինեն, պետք է վերջին 2-3 տասնամյակներին իրենց կատարած սխալները չկրկնեն եւ աջակցեն նրան, ով կձեռնարկի խելամիտ բարեփոխումներ եւ օժանդակեն եւ զգոն մնան, որպիսի նոր ավազակապետական կոռումպացված նոր ինչ-որ խումբ հայտնվի եւ մարդիկ պետք է ԶԼՄ-ներով, քաղաքացիական հասարակության կառույցներով գտնեն ճիշտ մեխանիզմ, որպեսզի հետևեն, վերահսկեն այս գործընթացը, մշտադիտարկելով հավաստիանան, որ հին գվարդիան, հին այրերը չեն, այլ դրական փոփոխությունն է շարունակականը։ Ժամանակի համար, ձեր մտքերի համար եւ ես համոզված եմ, որ մենք դեռ էլի ենք լսելու ձեր կարծիքները եւ հաճախ ենք լսելու ու դա լավ բան է։ Շնորհակալություն, Սալպի, շնորհակալություն։ Mr. Terzian, thank you for joining us. I'm going to ask you one of the questions that is possibly the fundamental question ամենահիմներս about հարցն է, երբ մենք future խոսում ենք political and ապագա economic քաղաքական development. տնտեսական And that is the issue of զարգացումների։ energy, because it has Էներգետիկայի both հարցն է, քանի որ security implications as well եւ as անվտանգության հետ է economic կապված implications. այն եւ տնտեսության։ You're the expert in the Դուք field. գործագետ What եք is it the Armenian government needs to be thinking Հայաստանի about կառավարությունը ինչ as it thinks պետք է about future development? մտածի ապագա զարգացման համար։ Energy is the central pillar of the Էներգետիկան economy.
քաղաքական առանցքային հիմնասյուն։ Եվ նույն ժամանակ այն քաղաքական անկախության կարևոր տարր է։ Հայաստանի դեպքը դիտարկենք, որ դեպի top 3 ունեցող պետությունը, շնորհական տրամադրված հարևաններով Ադրբեջան, Թուրքիա, մենք պարտավոր ենք մշակել էներգետիկայի համակարգ, նույն ժամանակ պետք է լինի անկախ, տեղական, մաքուր եւ հնարավորինս էժան եւ ցածրարժեք։ Ներկայիս համակարգի հիմքում հիմնականում միջուկային էներգետիկան է։ 9 ատոմակայան ունենք եւ կառավարությունը մտադիր է այն մինչեւ 2027-ը օգտագործել, դա իրոք առավելագույն սահմանն է։ Որքան ես գիտեմ, այլ ընտրանքներ կան։ Եվ մենք ուշանում ենք, որովհետև բավականաչափ ժամանակ համակարգի մյուս մասը հիմնված է հիդրոէներգետիկայի վրա եւ գազով աշխատող ճեկերի վրա, թերմոէլեկտրակայանների։ Ինչ պետք է անել։ Առավելագույնը քաղել արևի եւ քամու ներուժից Հայաստանում։ Մենք շատ ունենք քամու ներուժ, արևային էներգետիկայի ներուժ։ Այս երկուսով մենք կարող ենք անհրաժեշտ էներգիա արտադրել միջուկայինի փոխարեն։ Մեզ այլևս միջուկային կայան պետք չէ, եթե մենք զարգացնում ենք արևային եւ քամու էներգետիկան առավելագույն չափով։ Նույն ժամանակ մենք կարող ենք հեկերի արտադրությունը կրկնապատկել եւ օգտագործել ավելի բարձր ՕԳԳ-ով միջոցներ։ Հայաստանում շատ են թափոնները, աղբը։ Սովետական շրջանում խնդիր կար, միշտ մատակարարմամբ էին խնդիրը լուծում, ոչ թե արդյունավետության բարձրացմամբ, օգտակար գործողության գործակցի բարձրացմամբ։ Չէի կարիք ուներ, նոր մատակարարման ջրագիծ էիր ավելացնում, չէիր մտածում, թե ինչպես եղած ջրային ռեսուրսներ ավելի լավ օգտագործես։ Այդ դա պետք է փոխել եւ կորուստները նվազեցնել։ Մենք ջրային շատ պաշարներ ունենք եւ մենք շատ բան կարող ենք անել եւ էլեկտրաարտադրության մեջ եւ ոռոգման մեջ։ Եվ վերջում մեկ բան, մեզ անհրաժեշտ է բնական գազով աշխատող որոշ կայաններ, որովհետեւ բալանսավորման խնդիր ունենք, այսինքն մեզ էլի բնական գազը պետք է, բայց հիմնական աղբյուր էներգետիկայի պետք է լինի եւ կարող է լինել արևայինը, քամու, հողմային էներգիան եւ հիդրոէներգետիկան։ Բնապահպան ակտիվիստների ասացին համահունչ է վերջին 5-6 տարիների։ Եվ ես կրկնեցի ձեր ասածը, անցյալ օրը ընկերոջս ինքն ասաց, հնարավոր է, որ Հայաստանը իրականում այդքան ունի, որ կարող է իրականում միայն այդ երկու աղբյուրների վրա հիմնվել հեկեր եւ արևային։ Դա իրատեսական է այդ նպատակը։ Այո, դա իրատեսական է։ Բնական գազից զատ նորից եմ ասում, որովհետև համակարգի բալանսավորման համար բնական գազը օգտագործվելու է էլեկտրաէներգիայի արտադրության համար, բայց հիմնական աղբյուրները պետք է լինեն հիդրոէներգետիկան եւ արևային հողմային էներգետիկան։ Մենք շատ մեծ ներուժ ունենք արևային եւ հողմայինի մեջ։ Մյուս առավելությունը արևային եւ քամու ներդրումներին է, որ դա շատ ճկուն ներդրում է։ Կարող է շատ փոքր ներդրում լինել, ընդամենը $1000 սկսելով անհատական տան համար, մինչև 100 միլիոն կամ 150 միլիոն կապ չունի։ Խոշոր արևային տնտեսություններում, որոնք արտադրեն էլեկտրաէներգիա, այսինքն դա նաև ճկունություն է ապահովում եւ անկախություն է ապահովում։ Դա անկախ մաքուր էներգետիկայի աղբյուր է։ Դա որովհետև Հայաստանում արվում է։ Դեռևս մեծ մասշտաբով ոչ։ Վերականգնվող էներգետիկայի մասին օրենքը վերականգնությամբ ընդունվեց ընդամենը 2 տարի առաջ, մենք շատ ենք ուշացել։ 15 տարի ուշացած ենք այդ ճակատում, բայց դա կարող է արվել, եթե մեծ ջանք գործադրենք։ Դա կարող է արվել։ Ես կարծում եմ, որ եթե մենք իսկապես անհրաժեշտ ամեն ինչ անենք այդ ոլորտում, մենք դիպած չենք լինի նոր ատոմակայան կառուցել։ Ատոմային էներգետիկան անցյալի էներգետիկա եւ այն շատ ծախսատար է։ Ուզում ես ատոմակայան կառուցել, անհրաժեշտ է $6-7 միլիարդ ներդրում։ Կամ փոքր կամ միջին չափի կայանի համար։ Դա նշանակում է մեր Հայաստանի արտաքին պարտքի գրեթե կրկնապատկում։ Հայաստանի տնտեսությունը դա չի կարող կրել։
When you plan a program in 2 weeks, you work with the Պատմում ես schedule of the ծրագիրը experts you պատրաստում, have, and ժամանակացույցի վրա աշխատում both of them were գործընկերների very հետ, willing երկուսն to էլ do this, but we're unable to do it by Skype, so we're grateful to both Dharma մասնակցեցին and պարզապես Tezyan for being Skype-ով։ with us. Չկարողացանք ձայնագրությամբ կարողացանք։ Շնորհակալ ենք երկու փորձագետներին։ Professor Ձեզ Dan ներկայացնեմ Mazmanyan պրոֆեսոր Դեն and Մազմանյանին, the next panel, Edward Muradian, Grigor հաջորդ Atanasyan, and բանախոսների Emil հաջորդ Sanam. կազմը Էդվարդ When Մուրադյան, I said we're very Իգոր grateful Աթանեսյան for եւ the university, Էմիլ a Սանամյան, lot երբ of ասացի, really որ good շատ friends երախտապարտ across որ campus. փուհում մեզ Dan հետ են շատ Mazmanyan լավ is one of them. ընկերներ, He's a member of our Տեկան academic Մազմանյանը հենց council. այդ ընկերներից է, He մեր used to be dean of the դիտորոշի policy անդամ, school, նախկինում so քաղաքականության can't get better ֆակուլտետի than getting դեկան the էր։ former dean of the policy school to Դրանից talk լավ about դեկան չես policy. կարող բերել, And որպեսզի what քննարկես happens next? What քաղաքականությունը։ comes Հաջորդ for us քայլերը։ now? What do we do? Հիմա ինչ ենք անելու, ինչ Participating with him սպասենք։ are Edward Նրա հետ Muradian, մասնակցում someone են very Էդուարդ familiar with Մուրադյանը, Armenia's judicial system, Հայաստանի դատական Igor համակարգի Atanasyan, who's at քաջացանոթը, the University of Missouri, Իգոր Աթանեսյանը Միզուրիի originally from Russia համալսարանից and studying Ռուսաստանից է Fulbright եկել, scholar in the journalism Ֆուլբրայթի school, and Emil դոշակառու է, Sanam, who knows եւ Էմիլ Սանամյանը, ով as much about the region and Տարածաշրջանի military and մասին, strategic initiatives in history as he does ռազմավարական about ծրագրերի Armenia's մասին internal politics. եւ այս այն We're երկին very քաղաքականության grateful մասին to շատ have բան them all. գիտի։ Շատ Following this երախտապարտ panel ենք նրանց will be the message ներկայության from համար President Sarkissian. եւ այս խմբի քննարկումից հետո կլսենք նախագահ Սարգսյանի ելույթի հարցազրույցի տեսագրությունը կդիտենք։ So in this panel, we have Այս the pleasure of նիստի looking ahead. ընթացքում It is մենք time for a քննարկելու ենք program where we ապագա։ ask Ծրագրի այս ourselves փուլում ինքներս these հարցեր broad ենք questions about moving տանուշ forward. հարցեր հետագա քայլերի մասին։ Two momentous issues Երկու seems to be that are արդիական central to արդյունքն Armenians, what's being called Արկա Second Velvet Revolution. Հայաստանի այսպես And they'll be the երկրորդ focus of our տարբեր discussion հեղափոխության in just a moment. համար։ First, the Մենք first գիտենք question is, քննարկենք will հետևել it հարցերը։ Առաջին հարց։ What changes are Լինի required in the այն economic, տևական, political, the civic, the տեսական, cultural քաղաքական, life քաղաքացիական of մշակութային Armenia? կյանքի ինչ փոփոխություններ են Հայաստանում անհրաժեշտ։ What Երկրորդ, role can and should the ինչ Armenians դեր living պիտի abroad ունենա եւ play? կարող են ունենալ արտերկրում ապրող հայերը այս անցումային We have a գործընթացում։ panel, as indicated, of four Բանախոսները well-informed and 4 insightful speakers who have been քաջատեղյակ introduced. So let's begin. եւ Edward, քաջատեղյակ share գործընկերներ your սկսենք։ thinking on Էդուարդ, the խնդրում եմ importance մեզ of the rule of հայտնեք law ինչ and եք new մտածում իրավունքի judiciary in a Գերակայության democratic դատաիրավական society. համակարգի կառավարության մասին ժողովրդավարական հասարակությունում զարգացող տնտեսությունում։ Գերակայություն դեն դա հետաքրքիր եւ գլոբալ հարց է իրավունքի գերակայությունը եւ դրա դերը ժողովրդավարական հասարակության զարգացման մեջ։ Ես ժամերով խոսել դրա մասին։ Այն ժամանակ պատասխանը շատ պարզ է։ Անհնար է ունենալ մնայուն շարունակելի զարգացում առանց իրավունքի գերակայության։ Եվ վերջին ինչպես վարչապետը քիչ առաջ ասաց, մենք արտար Հայաստանի կառուցման, արտար կառավարության հասնելու ճանապարհին ենք։ Կառավարությունները սովորաբար արտար չեն, հատկապես գործադիր իշխանությունը, որը շատ կոնկրետ օրակարգ ունի եւ Նախ համարում է թե այդ օրակարգին հասնելու համար բոլոր միջոցները օբյեկտիվորեն արդարացված են։ Եվ իրենց պետք է դրա համար մեղադրել, իրենք ստիպված են արդյունք տալ, կոնկրետ քայլեր, կոնկրետ բարեփոխումներ իրականացնել, կոնկրետ արդյունքներ տալ, եւ բոլոր միջոցները արդարացված են։ Եթե լանում ես, հասիր արդյունքի, ցույց տուր ընտրողներին, որ տալիս ես արդյունք։ Պետք է լինի զսպանակների հակակշիռների համակարգ, որի մասին բոլորս քաջ Հայաստանում։ Բոլորը գիտեն շատ լավ դրա մասին։ Բայց այդ համակարգը պետք է աշխատի։ Եվ իրոք հավասարակշռեն իրար գործադիրի հետ, զսպեն գործադիրին, բայց զսպեն այնպես, որ անհնար չդարձնեն քաղաքականությունը, այլ հնարավոր դարձնեն քաղաքականության իրագործումը։ Ես շատ եմ լսել հարցազրույցներ, արտիկներ, ինչպես բարեփոխումներ իրականացնել, ինչպես այս գործընթացը, իրոք անդավար հետաքրքիր փոփոխությունների գործընթացը, որը հանկարծ լճացած ճավայրում, որը Հայաստանում երակա էր ավելի քան 1 տասնամյակ, ու հանկարծ թարմ օդի հոսանք մարդիկ ոտքի են կանգնում
հիմա գրավելու համար, ինչ ասեմ, անարդյունավետ կառավարությանը, անարտարությանը, ինչ ասեմ, եւ փոփոխությունը վրահաս է։ Փոփոխությունը վարչապետի խոսքով ասեմ, նրա կառավարության անդամները միացնում եմ, դիտում եմ վարչապետի եթերները, կառավարության անդամների եթերները, դատարանների վրա ասում է ես չեմ ազդելու, դա ինձ համար կարմիր գիծ է, այդ գիծը ասում է չեմ ատելու, ես չեմ ազդելու դատարանների վրա, եւ որ դատարանները, ասում է վարչապետը, պետք է կարևոր քաղաքական որոշումներ կայացնեն եւ իրենք կարծես հիմա կարողանում իմանալ ինչպիսի որոշում կայացնել, քանի որ նրանք փակուղու մեջ են, նրանց վրա անընդհատ եղել է գործադիրի ազդեցություն, որը որոշել է, գոնե ամենահնչեղ գործերի ելքը ինչպիսին պիտի լինի, ու հիմա ազդակներ են գալիս, ազդանշաններ են գալիս, հիմա չեն գալիս դատական համակարգին այդպիսի ազդակներ, ազդանշաններ, որոնք նախկինում գալիս էին։ Դատավորները մոլորված են, շատ հնարավոր է, որ այդպես է կամ վարչապետը, գոնե այդպես ասած իր ուղիղ եթերում։ Դատարաններին տրված ուղերձը սա էր։ Մենք ձեզ ցույցում չենք տալու այլևս։ Մենք անմիջապես անցում ենք կատարում մի իրավիճակի, որում իրավունքի կերակայություն է, դատարանները անկախ են։ Հիմա դե արդյոք դա բավարար է, որպեսզի դատարանները անկախ դառնան։ Արդյոք դա բավարար է, որպեսզի եթե երկրի ղեկավարությունը ուղերձ է հաղորդում, ասում այս պահից, դատարանները անկախ են, մենք չենք ազդելու ձեր վրա, ձեր որոշումների վրա, գնացեք ինչպես ուզում եք որոշեք։ Արդյոք դա բավարար է։ Բարձ մի հարց ներկայացնում, մի ավելի կոնկրետ որոշակի հարց, ինչ էլ ասեմ, շատ ընդհանրական կլինի։ Կա դատավորի պատասխանատվություն իր կայացրած որոշումների համար։ Ինչի հասկացություն կա։ Եվ այդ պատասխանատվությունը օրենքով նախատեսված պատասխանատվությունը երկար քննարկվել է։ Ուժեղ քաղաքական գործիչներ զգում են, որ դատավորները այո, պետք է պատասխանատու լինեն իրենց որոշումների համար։ Չէ՞ որ այդպես է։ Համաձայն չեք։ Մենք դատավորին տալիս ենք այդքան իշխանություն, որ իր ուզած որոշումը կայացնի։ Մենք ասում ենք, օրենքի հիման վրա կայացրու եւ վերջ, խնդիր չկա։ Դատավորը պետք է արդյոք պատասխանատու լինի այդ որոշումների համար։ Այո։ Ոչ։ Ով է կարծում դատավորը պետք է պատասխանատու լինի իր որոշումների համար։ Իհարկե այո, թե իհարկե ոչ։ Այո, ով է կարծում այո, պիտի լինի։ Միշտ պատասխանն է այո։ Իսկ ով է կարծում ոչ։ Իմ եզրակացությունը, ես չգիտեմ սխալ եմ թե չէ, ինձ ուղեք դեն խնդրում, բայց իմ եզրակացությունը, որ ակտիվ լսարանի մեծ մասը կարծում է դատավորները պետք է լինեն պատասխանատու իրենց որոշումների համար։ Գիտեք ինչ կա։ Հենց նոր վերացրեցիք դատական անկախություն ասում։ Որովհետև դուք հենց նոր ասացիք, որ դատավորը պարտավոր է որոշումը կայացնել, բայց կլինի մեկը, ով որ կարողանա դատավորին պատասխանից պատասխան պահանջել այդ որոշման համար։ Մենք հիմա չենք ասում վերադաս դատարան, որ դատավորին չի պատասխանատվության ենթարկել, որ ընդամենը ուղղում է դատավորի թույլ տված սխալը։ Նույն այդ հարցը քննարկվեց Հայաստանում եւ որոշվեց, որ այո, դատավորը պետք է պատասխանատու լինի իր որոշումների համար։ Եվ այդ պատասխանատվություն, ուրեմն կարտարադատության նախարարություն, դատական խորհուրդ, հիմա բարձրագույն դատական խորհուրդ հնարավորություն է տալիս դատավորին պատասխանատվության կանչել իր պատշաճ գործընթացով կայացրած որոշման համար։ Եթե օրինակ նա խախտել է, այսպես ճակերտներով խախտել է օրենքը իր որոշման մեջ։ Ամերիկյան որևէ իրավաբանի հարցնեք, որևէ ամերիկյան դատավորի հարցնեք, ինքը պատասխանատվության պիտի ենթարկվի որպես դատավոր իր որոշումների համար։ Մեծ կարմիր տառերով կգրի դատավորը պատասխանատու չէ իր կայացրած որոշումների համար։ Ոչ ոք չի կարող դատավորին պատասխանատվության ենթարկել իր կայացրած դատական ակտի համար, քանի որ դա է դատական անկախության սկզբունքը, դատարանի անկախության սկզբունքի հիմքը։
ամենակարևոր պարտավորությունն է դատավորի ապահովել պատշաճ դատավարություն։ Կողմերը կարողանան իրենց բացակները ներկայացնել, վիճաբանել եւ դատավորը կայացնի որոշում, բայց եթե նա պատասխանատու է իր որոշման համար որևէ պաշտոնյայի առաջ, ուր մնաց նրա անկախությունը։ Սա կարելի է ժամերով շարունակել։ Ես հասկանում եմ, որ մենք աշխատում ենք դատական բարեփոխումների վրա Հայաստանում արդեն 15 տարի, տարբեր փուլերով, ինձ բախտ է վիճակվել մի փուլի մասնակցել, հետաքրքրաշարժ գործառույթներ ինձ համար, նորանշանակ դատավոր էի այն ժամանակ, այդ բարեփոխումների արդյունքում մեծ փոփոխություններ եղան դատական համակարգում, եւ ես հուսով եմ այս գործընթացը հիմա ավելի առողջ քաղաքական միջավայրում, որը հուսով եմ կտևավորվի նոր ընտրությունից հետո, խորհրդարանի հուսով եմ, որ իսկապես մենք ունենանք ավելի ուժեղ, ավելի անկախ դատական համակարգ եւ արդար Հայաստանի երազանքը իրականություն։ Արտարության համար ասեմ, որ ցանկացած բան, որը մինչ այսօր արվել է, կամ մեծ մասը, որն արվել է մինչ օրս, Անուր առմամբ մեծ մասամբ դրական զարգացում դրանք չեն տվել արդյունքը մի պարզ պատճառով քաղաքական կամք չի եղել ունենալու անկախ դատարաններ երեկ վարչապետի ուղի եթերը դիտելուց հետո ելույթ, որը պատրաստել է այսօր համար, մի կողմ դրեցի, որպեսզի կամ ձեզ ասեմ, որ Հայաստանում կա քաղաքական կամք ունենալու անկախ դատարաններ, որովհետև միակ պաշտոնյան, ով ընտրված է ժողովրդի կողմից, առաջնորդը, ընտրված ժողովրդի կողմից, մեզ ասում է, մենք ուզում ենք անկախ դատարաններ։ Ավելի կարևոր ինչը կարող է լինել։ Մենք պետք է համոզվենք, որ սա դառնում է շարունակելի քաղաքական Հարցը տրվեց եւ մյուս հարցերը տրվեցին իմանալու համար, թե որ խնդիրներն են կարևոր ժողովրդավարական հասարակությունը կայուն պահպանելու։ Գիտեմ, շատ երկար կարող ենք այդ հարցը պատասխանել, բայց անցնենք առաջ։ Գրիգոր, որքան կարևոր է հանրային հաշվետվողականություն։ Այս պարագայում ազատ ԶԼՄ-ները որպես իրական ժողովրդավար հասարակության ողնաշար։ Հայաստանի այս հեղափոխության ամենակարևոր հետևանքներից մեկն այն է, որ եւ Հայաստանի հայերը եւ սփյուռքահայերը ամբողջ աշխարհից ավելի հետաքրքրված են քաղաքականությամբ։ Ես մտածում եմ այս հարցի մասին։ Լրագրողը, ես, մենք լրագրողներս ինչ կարող ենք անել, որպեսզի պահպանենք հետաքրքրության այս բարձր մակարդակը, այս պահանջարկը եւ այն եւ իշխանության մեջ գտնվողները հաշվետու մնան։ Մտածեցի լրագրողների միության էթիկայի կանոնագրքից մի կանոնի մասին։ Լրագրողների եւ մեր ժողովրդավարության լիարժեք ներուժը իրացնելու համար շատ կարևոր է ունենալ արժանահավատ տեղեկատվություն կարևորագույն հարցերի մասին։ Եվ այդ տեղեկատվությունը պետք է բոլորին հասանելի դառնա։ Որը մտածեք ինչ է դա նշանակում։ Այն, որ բոլորս պետք է շատ բան իմանանք դրա մասին, ինչ կատարվում է մեր կառավարության բոլոր օղակներում։ Իսկ ինչպես ենք մենք դա անում, ինչպես է ես որպես լրագրող ինչպես դա անեմ։ Տարբեր գործիքներով ենք դրա մասին խոսում։ Հայաստանում կան այդպիսի գործիքներ։ Հայաստանում կա օրինակ Տեղեկատվության ազատության մասին օրենք, որը ընդունվել է մոտ 15 տարի առաջ։ Ամբողջովին դեռ չի իրականացվել, բայց հիանալի օրենք է, որով պետական պաշտոնյաները պարտավոր են տեղեկություններ բացահայտել հատկապես լրագրողների հարցումների դեպքում։ Օրինակ, ում են աշխատանքի ընդունել, ինչպես են ընդունել գումարը, ինչպես են ծախսել եւ այլն։ Մի քիչ հնացած է օրենքը, քանի որ ընդունվել է 15 տարի առաջ, միգուցե կարելի է փոփոխել, բայց անգամ այս օրենքի կիրառումը Սականապես փոխեր ամբողջ պատկերը եւ երկրի ողջ քաղաքական կյանքը։ Մենք լրագրողներս պետք է պահանջենք կիրառել այդ գործիքները, որոնք մենք արդեն իսկ ունենք։ Եվ անկեղծորեն ասեմ, որպեսզի ժողովրդավարությունն աշխատի, լրագրողներն աշխատեն, ինստիտուցիոնալ թափանցիկությունը պետք։ Երկու լրագրողները պետք է դա պահանջեն։
Նոր կառավարությունը այս պահի դրությամբ կարծես շատ ըմբռնումով է վերաբերվում թափանցիկությանը։ Եվ անցումային ողջ շրջանում էլ գիտեք Նիկոլ Pashinyan-ը ինչպես էր պնդում, որպեսզի հանդիպումները, բանակցությունները միայն տեսախցիկների առաջ լինեն, ԶԼՄ-ների ներկայությամբ լինեն։ Հիմա էլ նա Facebook-ով ուղիղ եթերներ, նույնիսկ շնագայլերի մասին էր նա պատմում։ Եվ դա ավելի բաց է, քան նախկին կառավարությունը երբևէ եղել է, բայց ԶԼՄ-ները, որոնք պահանջում են ինստիտուցիոնալ դաշտ, ինստիտուցիոնալ համակարգ, պետք է շարունակեն։ Շատ կարևոր է իմանալ, թե ինչ է կատարվում։ Վարչապետի առանձնատանը, բայց իմանալ նաև թե ամեն օր ումենա հանդիպում, նրա օրացույցը հրապարակվի, նրա հանդիպումների ժամանակացույցը հրապարակվի, նրա նամակագրությունը հրապարակվի, օրինակ ԱՄՆ-ում դա կա, կարող ես պահանջել ցանկացած պետական պաշտոնյայի նամակագրություն, եւ եթե այն գաղտնի տեղեկություն չէ, ապա կտրամադրվի քեզ։ Տեղեկատվության ազատության օրենքի համաձայն, ԱՄՆ-ի օրենքի համաձայն, որը օրինակ է ծառայել Հայաստանի այդ օրենքի ընդունման համար եւ բոլորդ երևի լսել եք պատմությունը EPA ղեկավար Scott Pruitt-ի մասին, ով բիզնես կլասով էր պատկերացնում, անվտանգության ծառայողների վրա մեծ գումարներ ծախսում, ասելով, թե իր նկատմամբ մահվան սպառնալիքներ են եղել։ Հետո ԶԼՄ-ները տեղեկատվության ազատության այդ օրենքով հարցում արեցին EPA-ից որևէ նամակ, որը նա ստացել է մահվան սպառնալիքով, եւ EPA-ը պաշտոնապես պատասխանեց, որ նա չի ստացել այդպիսի նամակ։ Միայն ինքն է, իր սեփական ցանկությամբ էր նա բիզնես կլասով ռիսկներ ունեցել։ Նման բաներ կուզեի տեսնել Հայաստանում, կուզեի իմանալ ինչ է կատարվում մեր բնապահպանության նախարարությունում, օրինակ, շատ մտահոգիչ ծրագրեր կան, հանքեր, անկարգությունաբերություն, շատ էկոլոգ ակտիվիստներ շատ մտահոգված են շրջակա միջավայրի վրա ազդեցությամբ։ Այսպիսի գործիքներ են մեզ պետք։ Դա շատ լավ է։ Կառավարության կողմից կա պատրաստակամություն, բայց լրագրողներս էլ պետք է մտածենք ինչն ենք մենք սխալ անում, ինչը կարող ենք վերագնահատել մեր պրակտիկայի, ստանդարտների եւ էթիկայի մեջ։ Եվ մեկ-երկու հարցեր կան, որոնք ըստիս հիմա ճիշտ ժամանակն է բարձրացնել։ Առաջինը սենսացիոն լուրերի գնալու հակումն է լրատվության մեջ, երբ ասում ենք X-ը Y-ի դեմ, այս ինչ հայտնի կամ անհայտ մարդը, այս ինչ բանն ասաց այն անձի մասին, ոչ թե քննարկել համակարգային խնդրեմ։ Օրինակ, կարող ենք խոսել ցանկացած բանի մասին, որը Ագիկ Տարուկյանը կամ Սամվել Ալեքսանյանն ասել է, դա նստենք ամբողջ օրը ամեն օր քննարկենք կամ Պուտինին քննարկենք։ Բայց քննարկել թե ինչու չունենք արեստավարժ օրենսդիր, ինչու են այդ օլիգարխները падգամավոր, ինչ օրենքներ պետք է ընդունվեն, ինչ օրենքներ պետք է գրվեն։ Ի վերջո կարմիր գիծը քաշվի մի կողմից հատուկ շահերը, մյուս կողմից հանրային ծառայությունը լինեն։ Ավելի կարևոր մեկ հարց կա այսօր։ Մեր կասկած չկա, որ դա գլոբալ միտում է, բայց Հայաստանում էլ կա այս միտումը։ Բացասական լուրերի վրա կենտրոնանալու միտումն է սա, որ հատկապես վտանգավոր է այսօր։ Եվ բոլորն են սա հիշատակել։ Քաղաքացիների աննախադեպ մասնակցություն Հայաստանի քաղաքական կյանքին եղավ։ Հայկական լրատվամիջոցները պետք է այնպես անեն, որ դա չվտանգվի։ Եթե մենք շարունակենք բացասականը լուսաբանել, այդ համայնքաշինությունը կատարվի, քաղաքացիների մասնակցությունը կատարվի։ Մարդկանց կարող է վերադարձնենք այն հին պատմույթի դաշտ, որ քաղաքականության դաշտը վատ է, անազնիվ մարդկանց դաշտ է, ազնիվ մարդը քաղաքականության մեջ անելիք չունի, դա դեպրեսիայի աղբյուր է, մութ դաշտ է, ավելի լավ է մնաս քո մասնավոր կյանքի դաշտի մեջ, հետաքրքիր քո անձնական կյանքով ապրես հանրային տարածք մուտք չգործես։ Այս սրանք էին իմ մտահոգությունները։ Իգոր մեզ մի լուրջ մարտահրավերի մասին է։ Բայց այո, ապագայի մեջ դա հաշվետու գործելակերպի խնդիր է եւ ԶԼՄ-ների տերը
համամարտկային խնդիր է, դատարանների խնդիրն էլ բոլոր հասարակությունների խնդիրն է, բայց այսօր Հայաստանը ուղղակիորեն կանգնած է այդ խնդիրների առաջ։ Անցնենք երրորդ ոլորտին, մեզ հետ խոսի Skype-ով Իրինան։ Ինչ կարևոր փոփոխություններ են պետք Հայաստանի պետական կառույցներում, որպեսզի իրենք ավելի լավ ծառայեն մարդկանց, այսպես ասենք, այդ խորհրդային Հայաստան։ Professor Mazmanya. Professor, thank you so much. Well, first of all, let's be clear that institutions do not deliberately fail. Institutions are managed and run by people. Կառավարվում են, ղեկավարվում մարդկանց եւ քաղաքական առաջնորդներն են Հայաստանում պետական կառույցների գործառույթը դախողել։ Ինչ են Հայաստանում այն պետական կառույցները, որոնց մասին վստահաբար կարող ենք ասել, որ մարմիններ են, կայացած մարմիններ ունեն ինստիտուցիոնալ հիշողություն եւ կարող են քաղաքական իշխանության փոփոխություններ վերապրել, որպես իրական ինստիտուտներ գործել ներքին զսպանակագիշերներով, ոչ թե ուղղահայաց իշխանական կառուցվածքով։ Տարիներ Հայաստանում այդպես էր հատկապես արտարադատության ոլորտում կամ այլ ոլորտներում։ Այն զատկային, որ ինստիտուտները Հայաստանում ինստիտուցիոնալ ուիլ կառուցվածք են ունեցել, առաջնորդի այդ ինստիտուտները ղեկավարող առաջնորդները էլ ավելի մեծ դեր են անցնել եւ իրականացրել։ Հայկական առաջնորդները Հայաստանում պետական ինստիտուտները ղեկավարվել են հանրապետական կուսակցության կողմից, որ իշխանության մեջ է եղել ավելի քան 10 տարի։ Թվականից ի վեր Անգլիական քաղաքական կուսակցության նպատակներից է կալ քաղաքական, բայց հանրապետական կուսակցության համար իշխանության մեջ մնալը դարձել էր ինքնանպատակ։ Ընտրությունից ընտրություն ընտրակեղտիկը դառնում էր ավելի կատարելագործված։ 10 տարի առաջ Վերջում էր կողանում և լուծանում վերջին ընտրություններում ես տեսանք, որ ընտրակեղտիկներ հիմնական ընտրակաշառքների հիմնական միջոցը ընտրակեղտիկը մեծապես ազդել է քաղաքացիների կվեի վրա, ընտրում են կարևոր չի եղել քաղաքացիների զգացում, որ ինքը քաղաքական իրավաց սուբյեկտ է, նրա կամ նշանակություն չի ունեցել քաղաքացիական հասարակությունը և մարդիկ շարունակում էին ոտքերով, այսպես ասած, քվեարկել հեռանալով երկրից։ ՀՀԿ-ի և Սարգսյանի առաջնորդության օրոք Հայաստանը մոտ 370,000 քաղաքացի կորցրեց։ Ժամանակապակը երկու ուղղություններ ընդգրկում։ Պրոֆեսոր Աջեմօղլուի ասած շարունակելով առաջինը արտարադատության համակարգը Հայաստանում համակարգը առաջնորդության իշխանության պահպանման և շարունակման գործիք է դարձել։ Քաղաքական բանտարկյալներից մինչև ընտրակեղծիքի մեղավորների և 2008 մարտի 1-ի մեղավորների չպատժելը այդ մարդկանցի շատերը վերջին տասնամյակում Հաջորդ ոլորտը, որը արժե նշել, դա պետական կառավարումն է, հատկապես ուզում եմ նշել հարկաբյուջետային կառավարումը, Երևանի համայնքային բյուջետ, ճանապարհաշինություն, մինչև բանակի համար կատարվող կարևոր գնումներ։ Պատասխանատուները գողանում էին գումարներ։ Դրային գործերներ կատարում պրոֆեսոր Մազմանյանը խոսեց այս հարցերի մասին։ Կառավարությանը անհրաժեշտ է գործունեության ենթարկել բոլոր ֆինանսական հաշիվները, երկրի բոլոր իրադարձությունների բոլոր ֆինանսական հաշիվները, նախ որպեսզի պարզվի թե անբարեխիղճ կառավարումը ինչ վնաս է պատճառել, մեղավորները պատասխանատվության ենթարկվեն եւ անբարեխիղճ պետական ծախսումները բացառվեն։ Դա նաև շատ կարևոր է, որպեսզի ձևավորվի վստահություն պետական կառույցների եւ հարկվետարողների միջեւ։
about the economy, Շատ but by բարի various ունեցանք accounts, խոսելու the տնտեսության shadow մասին, այս economy is տարբեր about հաշվարկներով $4 Հայաստանի billion. թվային տնտեսությունը մոտ 4 So this new 4 government միլիարդ will have the chance դոլարի to հասնում։ Նոր reinvest a կառավարությունը substantial հնարավորություն part of կունենա it into the այդ formal գումարի economy. մի զգալի մասը I know բերելու I'm running նորմալ out of տնտեսության time here, դաշտի so ժամանակը just սպառվում է, conclude here ուրեմն by վերջ adding միայն that one of the most ավելացնեմ, որ important changes that are needed կարևորագույն մի and փոփոխությունն է that this new անհրաժեշտ government has եւ նոր already կառավարությունը started արդեն is իսկ սկսել է transparency դա and իրականացնել, դա accountability. թափանցիկությունն է Governance եւ and հաշվետու equally important is գործելակերպը inclusiveness. կառավարման The համակարգում եւ previous government ներառականությունը created նախկին this կառավարությունը huge gap ստեղծել էր between the վիթխարի people and անջրպետ the state. ժողովրդի եւ There were պետության two միջեւ parallel realities երկու for the զուգահեռ state and իրականություններ the էին media պետության doing համար using նրա Soviet ԶԼՄ-ների style լուրերը propaganda սովետական ոճով reporting ռոպագանդիստական that all would լրատվությամբ be okay and the որ government միշտ would ամեն do ինչ its լավ է, job. կառավարությունը And the other հոյակապ է աշխատում reality եւ մյուս was իրականությունը կար, amidst continued որը demographic շարունակվում է crisis, ժողովրդական poverty, ճգնաժամ, unemployment, economic աղքատություն, stagnation, գործազրկություն, and տնտեսական ever-growing լճացում and looming external state budget. Now, եւ the ballot արտաքին մեծացող revolution was բարդ the most Ավշա effective հեղափոխությունը exercise in bridging that ամենակարևոր gap, գործընթացները այդ making անջրպետը people more հաղթահարելու համար, որպեսզի inclusive and մարդիկ ավելի participatory ներառված in լինեն, the ավելի political մասնակից process. լինեն քաղաքական May 1st գործընթացներին, alone was historic because այսի every մեկը Armenian պատմական էր, glued բոլոր to his or her mobile device հայերը for close to 10 իրենց hours կուտիային listening to the հեռախոս political Q&A on the կպած floor in the parliament. 10 ժամ That's more դիտում than էին an average խորհրդարանի American's viewing time of C-SPAN in հարցուպատասխանը։ his or her entire life. And let me end here on this positive Անով note. ավարտում Thank այդ you. իրական նոտայի վրա։ Էմիլ, դուք ամբողջ օրը լսել եք, դիտել եք ուշքի ուշով, հետևել եք, ես ուզում եմ ձեզ հարց տալ, ամփոփելով այս։ Հիմնվելով այս ամենի վրա ինչ դրել ներ կարող եք ասել Հայաստանի այլ երկրների նույն խնդիրների հետ։ Going to try to be a little entertaining considering I'm the last here, and this is still sort of the tail end of the celebrations that we saw on April 23rd, that we saw on May 8th. What were we exactly celebrating? Whether that people in Armenia or us here, sort of our gaze towards Armenia, permanent attention towards Armenia, so fan group of Armenia that we are in the United States. One fundamental thing that we were celebrating, որ վերջապես 30 տարի հետո Հայաստանի քաղաքացիները կարողացան ձևավորել քրիտիկական զանգված եւ իրենց իշխանությունը իրականացնելով իբել երկրի առաջնորդին հրաժարական տալ եւ իշխանությունը փոխանցել ընդդիմադիր տեխնացուի։ In Armenia's history prior to this, in independent Armenian history, ever before. This is something that was not created over a 2-week period. It was not created over this march that Nikol Pashinyan did from Gümrük to Yerevan. It was created through very little and some of the bigger streams of erosion of this monopoly on power that was occurring in Armenia over the past decades. This institution is part of that effort to erode that monopoly on power through supporting critical research, supporting independent media like Salvi was involved in all of that work had finally borne this fruit. Now that we really have now today with this new Armenia, with the number one issue that we are enjoying here is this new sense of buy-in into the government and into the country. Կառավարության երկրի գործընթացներին ժողովրդի մասնակցության նոր աստիճանն է։ Նախկինում արտարացումներ կային, թե կառավարությանը հնարավոր չէ փոխել ընտրության արդյունքը։ Հայտնի է, կեղծված է, ես չեմ կարող իմ կարծիքը հայտնել այս եւ այն հարցի մասին, բիզնեսը չեմ կարող կառավարել, արկային տեսության պատճառով։ Այդ արտարացումները այսօր ամրել։ Բادر անմիջապես չի նշանակում հաջողություն։ Հայաստանի մասին, Ուկրաինայի մասին եղել են գործառույթներ եւ եղել են հաղթանակի, ժողովրդի հաղթանակի պահեր, որոնք տևական հաջող արդյունքի չեն բերել։ Այնտեղ առաջընթացը մնայուն է, ես կարծում։ Անձամբ ես ակնկալեի, որ այս անդախ եւ կայուն տեմպով առաջընթացի արդյունքում Հայաստանը կար որակապես նոր հանգրվանի
has that exit moment when he is Երբ Նիկոլ Pashinyan կունենա այդ ելքի պահ, երբ նրան իշխանությունից հեռացնեն, հուսով ենք ոչ թե ժողովրդի ընդվզման, այլ ընտրության արդյունքում, որովհետև այդ պահը ապագայում պետք է տեղի ունենա, որպեսզի Հայաստանը ունենա հաջողված համակարգ, որ կառավարության իշխանափոխություն լինի։ Իրենց սպանակներ հակակշիռներ։ Եթե նայում ենք Հայաստանի պատմության վերջին 10 տարիները, Sarkissian-ի անցյալ ներքո, կարող ենք տարբեր բացասական երևույթներից բողոքել, որոնք Հայաստանում կային, ու մենք բոլորս դրանց մասին գիտենք, բայց մի բան էլ էր Հայաստանում կատարվում։ Այդ ԶԼՄ-ներն շատ ավելի ազատ են դարձել, քան ուրիշ երկրներում բացառությամբ այդ արձաշրջանի բացառությամբ Վրաստանի։ Ավելի մեծ հանդուրժողություն կար ցույցերի նկատմամբ, որը նախինում չկար։ Այս ամենի շնորհիվ այսօրվա պահը հնարավոր դարձավ, եւ հուսով ենք, որ նոր կառավարությունը ավելացնի այդ առաջընթացին Արդյունքում Հայաստանը ավելի հաջող պետություն կլինի, հաջողված պետություն կլինի իր քաղաքացիների համար։ Կարծելով թե ինչ է կատարվում աշխարհում եւ բոլոր հայերի համար մտահոգություն կա, եթե նայում ենք ինչ եղավ Հայաստանում, եղավ հեղափոխություն, պատված է հակահեղափոխական ուժերով։ Կառավարությունները, որոնք վերջին տասնամյակներին մասնակցային համակարգերից հեռացել են, նվազ մասնակցային եւ ավելի սահմանափակող են դարձել, տեսեք Թուրքիան։ Ազատ ԶԼՄ-ներ գրեթե չեն մնացել, նախագահը իշխանությունը կենտրոնացնում նայեք Իրանը, որտեղ եղել են փորձեր արդիականացնելու երկիրը եւ աշխարհի հետ հարաբերվելու, բայց Կոմից էլ պահպանողականներ աղբատ երագույն առաջնորդ կարողնակում է վերահսկել շատ մեծ դեր ունի և ամենի ճնշումը Իրանի բարեփոխիչների նկատմամբ։ Հիմա էլ տեսեք Ադրբեջանը, Ռուսաստանը, որտեղ այս պայդրությամբ ցմահ նախագահներ են իշխանության։ Մտահոգություն կա, որ այս երկրները, հատկապես Ռուսաստանը, Ադրբեջանը միգուցե ապազանց ուրախ չլինեն Հայաստանի ժողովրդավարական հաջողության համար կամ Հայաստանի առաջ ընթացով պետք է հաշվի առնենք, պետք է Հայաստանի կառավարությունը պետք է գտնի միջոց հաղթահարելու այս մտահոգությունները, հուսով եմ իրենք կգտնեն այդ միջոցը։ Վերջին շաբաթների ընթացքում դրան ականատես եղանք, պարոն Փաշինյանի ազգային հանդիպումների ժամանակ էլ դա տեսանք, Հայաստանի հաջողության մասին մեկ բան էլ ասեմ։ Հայաստանի ինստիտուտների հաջողությունն է եւ պարոն Փաշինյանն էլ այդ փաստը հիշատակել։ Ամենակարևորը բանակին է։ Անպաստավոր որ բանակը չեզոք մնաց բոլոր այս գործընթացներում շատ նշանակալի իրադարձություններ Հայաստանի համար, այն որ արտգործ նախարարությունում թեպետ շատերը շնորհակ շատ եմ քննադատել նախկին արտգործ նախարարին, բայց արտգործ նախարարությունը շատ նվիրյալ դիվանագետներով, փորձառու աշխատանքներով հիմա Նիկոլ Pashinyan-ը ընտրվեց վարչապետ, նա նստեց ինքնատիր գնաց Սոչի, նրան տեղեկացրեցին հայ-ռուսական օրակարգի մասին, դիվանագետները կամ հայ-Ղրղստան, հայ-Տաջիկստան օրակարգերի մասին եւ այդ քննարկումները մենք կարողացանք ունենալ այդ երկրների հետ։ Եվ նա զրոյական կետից չի սկսում դիվանագիտական այդ աշխատանքը։ Եվ քիչ բառաբանված ինստիտուտներից նրանք, որոնք շարունակել են աշխատել բողոքի ցույցերի ժամանակահատվածում, կայացած ինստիտուտներ։ Շնորհակալություն։ Երբ եկանք, ես գիտեի, որ ժամանակ չենք ունենա, որպեսզի մարսենք, քննարկենք բոլոր հարցերը։ Ես հույս ունեի, որ ավելին կվերլուծենք, բայց ժամանակը լրացել է, ես նայեցի այս նոտայի վրա, որը բավական դրական նոտա է, որ Հայաստանը նման չէ տարածաշրջանի մյուս երկրներին, եւ մենք հույս ունենք, որ կփոխենք եւ մեր օրենսդրությունը, եւ ԶԼՄ-ները կմասնակցեն, եւ ինստիտուտները կբարեփոխվեն, եւ մեր հատուկ տեղը մենք հաշվի կառնենք։ Շատ մեծ շնորհակալություն բանախոսներին։ And finally, His Excellency, Mr. Armen Sarkissian, պարոն Armen Sarkissian, Հայաստան նախագահ։ What are the biggest opportunities that you return to government office? Well, first of all, thank you very much for this opportunity. Առաջ շատ շնորհակալություն այս հնարավորության համար եւ ցանկանում եմ սանի խոսք ուղղել Արմեն Կալիֆոռնիայի համալսարան
Եվ ոչ միայն Կալիֆոռնիայի բոլոր համալսարաններին, ԱՄՆ-ի եւ աշխարհի։ Ուղղում եմ երիտասարդ սերնդին, Հայաստանի ապագա սերնդին։ Այս շարժումը Անուն օգտագործվեց Հայաստանում հեղափոխություն, հայկական ոչ հեղափոխություն, որը համաշխարհային տարբերանշան է 21-րդ դարում այսպես փոխել քաղաքական ռեժիմը կամ համակարգը, խաղաղ ցույցեր կամ որոշումը արտահայտելով քո կարծիքը տալով, այն յուրահատուկ է, այն հրաշալի է, ես կարծում եմ, եւ այն նաեւ շատ կարեւոր է, եւ ես կարծում եմ, որ մենք որպես հայեր իրավունք ունենք հպարտանալու նրանով, ինչին հասել ենք 2018-ի ապրիլին եւ մայիսին։ Իհարկե, վիճակի ակնկալիքներ է ստեղծում ամբողջ աշխարհում, հայերի շրջանում, հատկապես երիտասարդ սերնդի շրջանում, քանի որ առաջին հերթին նշանակում է, որ հայերը, հատկապես երիտասարդները, կրկին զգում են, որ իրենք են այս երկրի տերը, իրենք են այս արժեքները կրողները, իրենք են ժառանգության տերերը, իրենք են այս երկրի ապագայի տերերը, եւ երկրորդ մի կարևոր բան այդ քաղաքացի լինելու զգացումը այն է ապագայի համար պատասխանատու լինելու զգացումը կա։ Երբ ինձ առաջարկեցին նախագահ դառնալ, ես կարծեցի, որ 7 տարի ունենամ էվոլյուցիոն ճանապարհով, քննարկումներով եւ անձնական կարծիք հայտնելով կամ մարդկանց հետ քննարկելով կրկին դառնանք քաղաքացիներ, ովքեր ազատորեն կարտահայտեն իրենց կարծիքը, կանգնեն իրենց կարծիքին, իրենց համոզմունքներին եւ կլինենք լավ քաղաքացիներ գնալով ընտրատեղամաս, կլինենք ազնիվ, պատասխանատու, բայց այդ 7 տարվա փոխարեն դա 7 օրում տեղի ունեցավ։ Հնարավորությունները վիթխարի են, քանի որ նախ եւ առաջ մենք պետք է օգտագործենք այն փաստը, որ փոքր պետություն ենք, գլոբալ ազգ, 4-5 անգամ ավելի շատ հայեր են երևի ապրում երկրից դուրս, շատերը իրենց բնակության վայրի երկրների լավ քաղաքացիներ են, նրանցից ոմանք մեծ ճանաչում ունեն միջազգային հանրության մեջ, շատ հաջողված գործարարներ, գիտնականներ, քաղաքական գործիչներ են եւ այլն, եւ նրանց մեծ մասը շատ մեծ հարգանք վայելող ազնիվ մարդիկ են։ Ժամանակն է, որպեսզի բոլորը գիտակցեն, որ Հայաստանն իրենց հայրենիքը, իրոք իրենց հայրենիքն է եւ իրենք այս պետությանն են պատկանում, այս մեծ ազգի զավակներ են եւ այս առիթը օգտագործելով վերակառուցենք մեր երկիրը, մեր պետությունը հանուն ապագա սերունդների, որպեսզի վաղվա Հայաստանը այսօրվա Հայաստանից ավելի լավը լինի, վաղը չեմ հյուսորն էլ վաղվանից ավելի լավը լինի Հայաստանը։ Այսպեսի վիթխարի հնարավորություն մենք ունենք եւ ես կարծում եմ, որ այս ազգը, մեր ազգը բավականաչափ հասուն է եւ իմաստուն, որպեսզի ասում եւ իմաստուն է, որպեսզի օգտվի այս պատմական հնարավորությունից։ Ես շատ լավ տեսեմ։ Տեսնում եք ինչ որ վտանգներ։ Մենք սովորական վտանգներն են, ինչպես անձի կյանքում։ Մենք հիանալի հնարավորություններ ենք ունենում, բայց եթե բաց ենք տանում, ուրեմն բաց թողեցինք։ Դա հիանալի հնարավորություն է, որպեսզի վիթխարի այդ էներգետիկան, որը ստեղծվել է մեկ ամսվա ընթացքում, դրական էներգիայի, ակնկալիքների, հույսի, ազատության էներգիան ճիշտ հոսանքի մեջ, ճիշտ ուղու մեջ տնենք։ Այդ դա նաև մեր պատասխանատվությունն է, որպեսզի դա վերածենք ստեղծարար աշխատանքի, արարչության, վերակառուցման կամ պետականությունը ուժեղացնելուն ծառայեցնենք, պետության ինստիտուտները լինեն դրանք, գերատեսչությունները, որ միայն այդպես կարելի է երկիրը կառավարել։ Առաջին հերթին դա հնարավորություն է։ Ավելի ուժեղ դարձնելու հնարավորություն է, ավելի լավ դարձնելու, շատ ավելի արդյունավետ դարձնելու եւ օպտիմալացնելու հնարավորություն է։ Եվ երկրորդը դուռը բացել իսկապես, որպեսզի բոլոր հայերը, ովքեր զգում են, որ հայրենիքին տալու բան ունեն, հնարավորություն ունենան ներդրումներ անեն, իրենց ժամանակը, էներգիան, գիտելիքը եւ իմացությունը ծառայեցնելու ներդրումներ անելով այս երկրում։ Բայց եթե մենք դա բաց թողնենք,
Ես շատ կխնդրեմ հետևենք պաստողանանք, որովհետև սա հիանալի հնարավորություն է ապագա սերունդների համար։ Եթե կախարդական փայտիկ ունենայիք երկու ամենահրատապ ինչ հարցեր առաջին հերթին կլուծեիք եւ որոնք առաջին հերթին պետք է լուծվեն։ Ինձ համար անձնապես թե երկրի համար։ Անձամբ ինձ համար կախարդական փայտիկ ունենայի միանգամից կուզեի որպեսզի բոլոր երեխաները, երիտասարդները մեր երկրի ապրեն աղախ, հաջողված եւ հիանալի երկրում։ Իրոք հիանալի երկիր է, կախարդական երկիր է։ Ես ուզում եմ ուզենայի այդ փայտիկի միջոցով այնպես անել, որ աշխարհը մեզ ճանաչեր, որպես երկիր, որը կարող է ստեղծել քաղաքական համակարգը փոխելու յուրահատուկ միջոց, երկիրը կարող է հպարտանալ իր ժառանգությամբ, երկիրը կարող է ներկայանալ որպես երկիր, որը վերապրել է ցեղասպանություն եւ երկիր, որը ցեղասպանության հիշատակը շատ է կարևոր։ Մենք ապրիլի 24-ին ցույց տվեցինք, որ մեր ազգը կարող է մեր բոլոր տարբերությունները մի կողմ դնել եւ ի վերջո միավորվել, չնայած մեր տարբերություններին, տարակարծություններին, քաղաքական կամ նույնիսկ հասարակության մեջ տարբեր մասերի լինելու հարուստ աղքատ կապ չունի, բոլորս միավորված ենք եւ դա կարեւոր է։ Ես ցեղասպանության It's by asking and exploring and studying and weighing and judging and choosing. That's how we go from politics to policy, from the street to institutions. So many of you have said over these last several weeks, is this it? We're going to go back to the street every time a decision needs to be made? A country's institutions have to work, or the only thing that's left is the street. Is the street going to be this government's recourse? The world's experience is that if the institutions don't work, if media doesn't work, if the educational system doesn't work, if elections don't work, if city councils don't work, then yeah, you go to the street. But they have to work, and it's the job of the academy, the scholars, to feed those institutions with facts, with analysis, and with options. So today, with these great specialists whose names you have in the program, and with others who aren't here but aching to get involved, we commit to supporting asking these questions. The questions that some of you will hear later today and throughout the months to come. Our commitment is that this isn't a one-off, that this is the beginning of a long process to break down each aspect of life in a democratic society. The judiciary, legislation, taxes, the diaspora, local governance. The list is long. And we will break it down and tackle them each, not necessarily at public gatherings like this, probably mostly online, because now the Institute has a media center thanks to the generosity of 2 members of our leadership council. So we will be able to do more of these, more urgently, immediately, with more of you engaged. And I want to thank the Leadership Council. You know, I don't spend a lot of time thanking people from stage. I just figure we all do what we do because this is what we choose to do. But I really want to say a huge thanks to the Leadership Council and the donors of the Institute, because without them, this wouldn't be possible. 2 weeks ago, we said, you know, we think we can pull this off. And they said, sure. So thank you. You know who you are, and the rest of you are off there watching us from somewhere. Thank you. Thank you to our United Arab Emirates, Saudi Arabia, Turkey, all began gradually but surely to insert their own interest, thus affecting and hijacking the domestic balance of power inside the country. Of course, here one is correct to focus almost exclusively, at least initially, on that domestic configuration in the case of Armenia. But one cannot rule out and cannot have the luxury to rule out the potential interferences of neighboring countries inside or beyond that. For example, if you talk about Russia, one could safely say Russia had little impact
on this bottom-up revolution or movement or whatever you want to call it. But Russia might decide, if not others, to insert itself to co-write the unfolding story of the Armenian book. And with that, I urge everybody, including this audience who is a participant and a player for the unfolding Armenian story, to be vigilant and to maintain the focus on the end result, the desired result, which is the creation of a responsible polity, accountable government that is first and foremost for the Armenian peoples wherever they are. Thank you. I'm going to turn next to Maria Karapetyan, who's joining us, I guess by Skype or some technology that's beyond me to describe, from Yerevan. And I'm going to ask you, I guess, a simple question. How does all this sound, these lessons, these priorities and pitfalls from Armenia right at this moment? Good evening, everybody, and well, good afternoon, everybody, and good evening to everybody who's watching us in Armenia right now. Well, actually, I think everything that's being discussed, that's being said, is very, very relevant for also the discussions that are taking place within Armenia today. I think that whatever internally the Armenian society today is concentrating on is the expectations, the long-term expectations coming out of this process. And here probably the primary importance falls really onto putting Armenia onto the path of democracy. As the Prime Minister has mentioned, truly preparing for the next elections and making sure that they do take place in a transparent and just manner is of utmost importance to the society right now. But also, beyond this, there has been this lack of a sense of justice in society that needs to be restituted. And here, probably the spectrum is much bigger. Something needs to be done about the monopolies in the economy. Something needs to be done, a lot of things needs to be done about corruption at different levels, from the state level, and descending all the way to bribery, the election. And generally, a lot of things need to be put in place in order to avoid the repetition of the same situation in Armenia in the future. Also, the logistical changes that have taken place in Armenia in the recent years are all questionable. In order to consolidate more and more power in the Republican Party and in particular in leaders, even small changes all the way to the constitution are now being questioned. So, another important step that we take is to have public dialogue regarding all the changes that have taken place in Armenia. How many of them how many of them can be reversed, or should we actually close taking into consideration whatever that has already been done, a new page. Thank you. And let me thank also our participants for being so concise. It's going to give us some time for back and forth, which is wonderful. And our last initial statement from Dr. Pierce, and with your expertise in particular on political communications, communication technology, social media, what have we seen that's different in a qualitative and quantitative way? And what does that bode for the future, again, in Armenia and throughout the Caucasus and other transition states? Sure, yeah, thank you so much. I want to speak a little bit about some of the interesting things that happened with technology and social media during the protest events, but also looking forward in terms of how this might extend the use of technology and social media in the governing, as it's already existed and it will continue to exist in this transition time. So, first, I want to mention that it's very important for all of us that we do not give too much agency to technology. When people say things like the Facebook revolution or the Twitter, or the revolution will be tweeted,
it makes me a little uncomfortable because the fact is that political Շազգի համար է կարևոր եւ ես դրանով վպատանում եմ։ Եթե կախարդական փայտիկ ունենայի, անպայման այնպես կանեի, որպեսզի բոլոր հայերը շարունակեն հավատալ, որ իրենք Հայաստանի քաղաքացիներ են, որ այդ հավատը չկորչի, չանետանա։ Մեր ամբողջ հաջողությունը ապագայում կախված կլինի մեկ փաստից։ Արդյոք մենք իսկապես հավատում ենք, որ այս երկրի ապագան մեր ձեռքերում է։ Արդյոք մենք հավատացած ենք, որ մեծ պատասխանատվություն ենք կրում։ Ոչ միայն վարչապետն է կրում, նախագահը, ազգային ժողովի նախագահը, падգամավորները, նախարարները, ոչ։ Պատասխանատվություն կրում է յուրաքանչյուր հայ եւ Հայաստանում, եւ Արցախում, եւ Սփյուռքում։ Նախագահ, ինչ ուղերձ ենք ուզում հայտնել այս մեծ լսարանին, ամբողջ համայնքին։ Ուղերձը հետևյալն է։ Ես այստեղ եմ ծառայելու երկրին, պետությանը եւ ազգի շահերին։ Եվ ես բաց եմ լինելու, մատչելի, հասանելի եմ լինելու եւ նախաձեռնություն եմ ցուցաբերելու, փորձելու հանդիպել անձնապես յուրաքանչյուրիդ։ Հայաստան այցելեք, խնդրեմ այցելեք։ Եթե ես լինեմ ճանապարհորդելիս Եվրոպայում, ԱՄՆ-ում, որևէ կետում աշխարհի, իմ դռները բաց կլինեն ձեր առաջ։ Եվ ես ասեմ, որ մենք որպես նախագահ, վարչապետ, որևէ մեկը չենք կարող ինքնուրույն միայնակ այդ հարցերը լուծել։ Բոլորս ենք Հայաստանի դուստրերը եւ որդիները եւ պարտավոր ենք այդպեսի մնալ, անկախ թե որտեղ ենք ապրում։ Ամերիկյան անձնագիր ունենք, թե ոչ, Արգենտինայի անձնագիր, ֆրանսիական անձնագիր ունենք, թե նաեւ Հայաստանի անձնագիր կամ միայն Հայաստանի անձնագիր ունենք։ Պետք է հավատացած լինեք, որ դուք այս հիանալի ազգի զավակներ եք։ Ուստի մնում է ինձ հուսալ, որ մի օր ժամկետիս ավարտին, նախագահական ժամկետիս ավարտին ես գոնե կարողանամ ասել, որ բոլոր այս տարիների արդյունքում ինչ-որ բանի հասել եմ, որ եղել եմ ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միայն նախագահը, այլ նաև համայն աշխարհի հայության նախագահը, ոչ թե անունով, այլ աշխատանքով եւ գործերով։ Շնորհակալություն։ Երախտապարտ ենք նախագահին ժամանակ գտնելու համար, հարցերը մենք ուղարկեցինք, նա մեզ լավագույնս պատասխանեց, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Իննա Ղապլանյանին, դոկտոր Ղապլանյան կներեք շնորհներկայացրեցի, վերջին նիստի կազմը ներկայացնելիս նախքան ավարտելը եւ հյուրասիրության ծես հրավիրելը 3 W-ների մասին եմ ուզում ասել։ Առաջին W-ն անգլերեն women, կանայք բառն է։ Հայաստանի կառավարությունը Հեշտ դարձվեց պաստորեն։ Հայաստանի կառավարությունը, Սփյուռքը նույն մարտահրավերի առաջ են։ Մենք պետք է ոչ միայն ներառական լինել կանանց նկատմամբ, այլ նաև ուղիներ ապահովել, որպեսզի ամբողջ ազգի ներուժը օգտագործենք։ Մեր ինստիտուտը պատրաստ է ամեն ինչ այս ուղղությամբ անել։ Մենք պատրաստ ենք այս նույն գործընթացները հասանելի դարձնել կառույցներին, կազմակերպություններին եւ Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Երկրորդ, W-ն Վաշինգտոնն է։ Այս թեման մենք երեքշաբթի կներկայացնենք Վաշինգտոնում։ Հայագիտության ինստիտուտը Brookings ինստիտուտի հետ միասին, Brookings Institution-ի եւ Georgetown-ի համալսարանի հետ միասին Վաշինգտոնյան կլոր սեղան կանցկացնի քաղաքացիություն ստեղծողների կոնգրեսի ԶԼՄ-ների համար Վաշինգտոնում վաղվա Հայաստանի մասին։ Ուզում եմ տեղեկացնել, դա երկրորդն է։ Շնորհակալություն։ Հիմա է ժամանակը դեր կանգնելու այս թեմային եւ թեման Հայաստանին ծառայեցնել, ոչ թե մյուս բոլոր հարցերին, որոնք պատեն կարևորում են, հպարտ ենք եւ ուրախ որ դա կանենք։ Եվ երրորդ W-ն welcome-ն է, ողջույնը։ Մենք ողջունում ենք ձեր ներկայությունը, ողջունում ենք ձեր շարունակվող հետաքրքրությունը մեր ինստիտուտի նկատմամբ, մենք ողջունեինք ձեզ որպես նվիրատուների եւ գործընկերների։ Հետազոտությունները, որոնք անհրաժեշտ կլինեն մեզ մոտ թանկ արժեն, որպեսզի ինստիտուտը ծառայի Հայաստանի ինստիտուտներին եւ անհրաժեշտ օգնություն ցուցաբերի նաեւ Սփյուռքին, որպեսզի վերջինս վերանայի մեր դերակատարումը, մեր որպես անհատների, մեր որպես Սփյուռքի կառույցների եւ մեր որպես
մասնակցի գործընկերոջ Հայաստանի ուղեկցի այս ամբողջ աշխատանքի համար, հետազոտությունների համար, մերթաթոշակների համար, գիտական աշխատանքի համար օժանդակություն է պահանջվում։ Մենք հուսով ենք ձեզ ողջունենք, կընդունենք նաև մեր առաջնորդական խորհրդում յանալի նվիրատուների համայնքում։ Շնորհակալություն այստեղ լինելու համար, #-ը տեսանյութը խնդրում եմ տարածեք, ցանցում եւ հրավիրում ենք հյուրասիրության դրսում։ Local actions are taken by people, and they're the important actors in them, and that technology is merely helping to facilitate, amplify, extend things that people can already do. So I'd like you, as I'm speaking, imagine